Satın. Ուրախ եմ այսօրվա հանդիպման համար եւ շնորհակալություն եմ հայտնում այդ բարեպատի առիթի համար կազմակերպիչներին մեր հեմ կառույցին, որ հնարավորություն են տալիս այս մեր օրերում եւ կորոնայի վարակով պայմանավորված ոչ մշտական հանդիպումների արդյունքում կոնեի ձևով մենք կարողանանք մեկս մյուսի հետ կապ պահել եւ կարողանանք խոսել այն մասին, ինչը որ արդյական է, այն մասին, ինչը որ յուրաքանչյուրին հետաքրքրում է։ Երևի նախնական սկզբունքի համաձայն նախ ես ինքս ինձ ներկայացնեմ, որ խոսակցությունը նաև ըստ նյութի, նաև հարցերի պարագայում կարողանան մարդիկ իրենց ուզած հարցերը ուղղել։ Նախ կշմրավորեմ Սուրբ Հարության տոնի առիթով, գիտեք, որ մենք 40 օրեր շարունակ քրիստոնյաներս մեկս մյուսին ողջունում ենք ասելով Քրիստոս հարյավ իմեռելոց, սա բարևի լավագույն օրինակներից մեկն է, որ սակայն բարևն էլ արդեն իսկ իր մեջ պարունակում է Աստծո անունն ու իմաստը, բայց ևս մեկ անգամ ցույց տալու մեր քրիստոնեական հաղթանական կրոնը մենք ողջունելիս ասում ենք Քրիստոս հարյավ իմեռելոց։ Թող օրհնյալ Աստուծոյն 60 տարի լինի։ Անցնելով առաջ, ասեմ, որ ես Արդենիկ Աբեղա Սահակյանն եմ, ես հիմա հոգևոր ծառայությունս անցկացնում եմ մեր Եգիպտոսի հայրենիքում, բայց մինչև այդ բնականաբար սովորել եմ Գևորգյան ճեմարանում, պաշտոնավորել եմ Մայրաթոք Ծուրպեջ միասնում եւ երիտասարդների հետ աշխատանք ինձ համար շատ հոգեհարազատ եւ մտերմիկ է, որովհետեւ դեռևս 11-12 թվականի սկսյալ հենց Մայրաթոք Ծուրպեջ միասնի հովանու ներքո ունեցանք միություն, որը կոչվեց Լուսավորչի Կանթեղ Եկեղեցասիրած միություն, որ հավաքվեցին եկեղեցասեր, հայրենասեր երիտասարդներ եւ իրենց երիտասարդական կյանքի մի հատվածը նվիրաբերեցին այդ միության ձևավորմանը, զարգացմանը, հզորացմանը եւ ծրագրերի իրագործմանը։ Եվ այսօր հետադարձ հայացքով, երբ որ նայում եմ այն օրերը, որ մենք ապրեցինք, հասկանում եմ, որ թողել են մի գանձ եւ յուրաքանչյուր երիտասարդի հոգում եւ մտքում մնաց որպես լուսավոր էջ, ցույց տալու համար, թե ինչպես պետք է լինի հայ երիտասարդը, ինչպես պիտի լինի քրիստոնյա երիտասարդը եւ ինչպես պիտի լինի 21-րդ դարի երիտասարդը։ Սա հատուկ մասնավոր կերպով ուզում եմ շեշտած լինեմ, որովհետեւ գիտեք, ժամանակների բերումով սկսում է ընդհանրապես աստվածասիրությունը, աստվածաճանաչողությունը հզորանալ, զարգանալ եւ միայն ժամանակ գալիս է մի պահ, որ սկսում է նահանջ ապրել, հա, պայմանավորված է ըստ ժամանակների պայմանների եւ հնարավորության մարդը, որովհետեւ միշտ փնտրտուքի մեջ է, ինչ որ բանի փնտրտուքի մեջ է եւ բոլոր դարերում աշխարհի արարումից մինչեւ այսօր եւ մեզանից հետո դեռ պետք է փնտրտեն գտնելու մեջ գոյության հիմնապաճառը։ Եվ որպես այս խոսքից հիմնավորում եւ օրվան նյութ ասեմ, մեր գոյության հիմնապաճառը եղել է եւ կա սերը։ Եվ միության մասին շատ-շատ բաներ ունեմ պատմելու, կարող է եւ նաեւ հարցերի ձևա չափի մեջ թողնեմ հարցերին պատասխանեմ եւ այդ ձևով ներկայացնեմ միության ընդհանուր գործունեությունը, բայց կարճ ասեմ, ինչ գործունեություններ ծավալում այն ժամանակ։ Մենք ունեինք երջախում, բարիխումբ, մանկատների ծրագիր, ծերանոցների ծրագիր, մանկապատենական ծրագիր, որը շատ հաջողված ծրագիր էր, որ ամեն շաբաթ 150 հայ մանուկներ գալիս էին եւ իրենց հոգեվոր, ինչպես նաեւ բազմակողմանի կրթություն էին ստանում մեր երիտասարդների կողմից։
որը լավագույն առիթ է տալիս նաև ծնողներին, որ իրենք այդ ժամը օգտագործեն եւ մասնակցեն ծուրտ պատարագին, իսկ երեխաները ստանային հոգեվոր կրթություն։ Ինչպես նաև օգտագնացությունների ձևաչափով մենք գրեթե 100-ից ավել բանկ ու եկեղեցիներ այցելեցինք։ Ուրախությամբ եւ իմ ժամանակ սրտի ցավով կարող եմ ասել, որ 3 օր անցկացրել ենք մեր Արցախ աշխարհում, գրեթե եղել ենք բոլոր մեր հայտնի սրբավայրերում, պատարագներ անելով, աղոթներ անելով եւ հիացմունքով, հաղթական ոգով ապրել ենք այդ 3 օրերը։ Բայց գիտեք, հիմա ունենք այն, ինչ որ ունենք, ցանկանալով որ բանյութ ավելի ծանրացնել, ուզենամ անցնել առաջ։ Եվ այդպես այդ միությունը իր գործունեությունը ծավալեց մինչև 2015 թվական։ Ուզենամ, որպես այդ միության պատասխանատու, եւ իմ ժամանակ կարող եմ ասել այդ միության մեկ մաս, որ իսկապես կարևոր են երիտասարդաց միությունները, կարևոր է այն ծրագիրը, որ հիմա դուք եք անում, որովհետև այդ ձևով է, աշխատանքով է, որ արդարացվում են մարդու ձգտումները, մարդու նպատակները։ Եթե չկա աշխատանք, որևէ խոսք, որ հնչում է մարդու շորթերից, մնում է որպես ձևականության սահմաններում, որովհետև մեզ պետք է գործնական քայլերով ապացուցվի այն, ինչը որ խոսքով է ասվում։ Եվ այսօրվա հենց նյութի բուն էությունը կանգնում է նրանում, որ խոսելով սիրո մասին, մենք միշտ խոսում ենք սեր հասկացողության մասին, մոռանալով սիրել բայը, որը իրենից արդեն իսկ ցույց է տալիս գործունեություն, որով մենք կարողանում ենք դրսևորել մեր սերը։ Սա այսպես։ Ես չգիտեմ, հիմա եթե բոլորը ուշադիր եք լսում եք, ձայն չկա, հուսամ, որ բոլորի հասանելի է խոսքը։ Բայց միության համար մի կարևոր բան էլ կզենամ ասել եւ անցնել առաջ։ Իդեպ ասեմ, միությունը, երբ որ ձևավորվում էր, կային մի քանի տասարներ, որոնք մեր հերոս Լուսա հիշատակ Նարեկ Սարգսակյանի հետ էին, եւ ինքը երբ որ այդ 11 թիմներ պետք է բանակ զորակոչեր որպես հոգեվոր սպասավոր, այդ ժամանակ մենք խոսեցինք եւ ինքը ցանկություն հայտնեց, որ ես շարունակեմ այդ միությունը։ Եվ նաեւ միությունը ինձ համար Նարեկի հիշատակի լավագույն օրինակ է եւ Նարեկի հիշատակը վառ պահելու լավագույն ձևերից մեկը։ Սա այսպես է։ Խոսելով Եգիպտոսի մասին, երկու խոսք եմ ասում Եգիպտոսի մասին, ինչեւ որ կշատանան եւ սկսենք ավելի արդեն բուն նյութին անցնել։ Եգիպտոսի հայոց թեմը ավելի քան 1000 տարվա պատմություն ունի որպես թեմական կառույց եւ հայ առաքելական ցուկ եկեղեցու թեմերի պատմությունը ուսումնասիրելով կարող ենք ասել, որ Եգիպտոսի թեմը իր բացառիկ եւ ուրույն դերակատարումը ունի, որովհետեւ 1070 թվականին արդեն պատմական հիմքերով մեր բոլոր պատմիչների մոտ հիշատակված, առավել եւս Ղպտի պատմիչների, այսինքն եգիպտացի քրիստոնյա պատմիչների, որովհետեւ մարդիկ կան կարող են Ղպտի հասկացողությունը այլ ձևաչափի մեջ պատկերացնել, դրա համար ցանկացած շեշտել, որ Եգիպտոսում ապրող քրիստոնյաները Ղպտիներն են։ Ինչևէ, իրենց մոտ էլ հիշատակություն կա, որ 1070 թվականին Գրիգոր Բկայասեր ամենայն հայոց կաթողիկոսը եկել է Եգիպտոս եւ թեմը հաստատվել եւ եկեղեցի են ունեցել։ Այսինքն մենք 1000 տարվա պատմություն ունենք։ Ավելին ասեմ, դեռևս 13-14-րդ դարերին ունեցել ենք 36 վանք ու եկեղեցի։ Դուք շատերդ գիտեք, որ այստեղ է ուսանել նաեւ մեր մեծանուն պատմահայր Մոսես Խորնացին, մեր ավարարի երկիչ Եղիշեն, եւ նաեւ որպես լինելով քույր եկեղեցիներ, այստեղ նաեւ ունեցել ենք բանական կյանք, Երուսաղեմի շատ հայ բանականներ անցել են Եգիպտոս եւ Եգիպտոսի անապատներում իրականացրել են իրենց հոգեոր բանական կյանքը։ Հետևաբար հայ եւ ղպտի եկեղեցիների քույր լինելուց բացի նաեւ ունեցել են քաղաքական մտերմիկ հարաբերություններ, մենք ունեցել ենք Եգիպտոսի հայեր, որոնք մեծ դերակատարություն ունեցել պետականաշինության, պետական գործունեության մեջ։ Օրինակ Պողոս Նուբար Փաշայի հայրը Նուբար Նուբարյանը, որ եղել է Եգիպտոսի առաջին վարչապետը, եւ այդպես շատ կան, չտանկանալով
ավելի խորանալ այդ նյութերի մեջ, կասեմ, որ իսկապես Եգիպտոսի հայոց թեմը ունենալով փառահեղ եւ լուսավոր անցյալ, այսօր էլ նույն ոգով, նույն պատկերով շարունակվում է եւ բավականին մեծ դերակատարություն ունի մեր եգիպտահայ կյանքում, մեր հայաստանյան կյանքի մեջ, մանավանդ այս պատերազմի օրերին դրանից առաջ Եգիպտոսի հայոց թեմը իր թեմական կառույցերով մեծ օժանդակություն եւ կարելին արել է օգտակար լինելու իր ազգին, իր հայրենիքին։ Այսպես։ Հիմա ինչ, անցնենք նյութին։ Մեկը գոնե ինձ ասեք, այո։ Այո։ Դու հարցրուցի։ Հա, բանը։ Տելասեն։ Գիտեմ, այսօրվա նյութը բոլորի համար շատ հետաքրական է։ Ես միշտ գաղտնիք բացեմ, լավ։ Պետք է խոսել այն, ինչը որ մարդուն ամենաշատն է հետաքրքրում, խոսել այն, ինչը մարդը փնտրում է, խոսել այն, ինչը որ մարդը ուզում է։ Եվ այս սիրո թեման դեռ, ինչպես որ ասեցի, աշխարհի առումից սկսյալ մինչև այսօր եւ մեզանից հետո դեռ պետք է խոսվի, պետք է փնտրվի, ակունքը, հիմքը որտեղից է գալիս։ Եվ այդ է պատճառը, որ այսօրվա դասախոսություն, ասեմ, թե երկխոսություն ցանկացա ընդհանրապես սերը ներկայացնել կրոնափիլիսոփայական ընկալմամբ, որովհետև սերը այն բացառիկ միակ երևույթներից է, որ բոլոր դարերում փիլիսոփայության մեջ, կրոնների մեջ, մինչ այսպես կոչված քրիստոնեություն եւ քրիստոնեությունից հետո գոյություն ունեցող կրոնների մեջ խոսվել է, բարձրաձայնվել է եւ ամեն մեկը յուրովի պատասխան է փնտրել սիրո գաղափարին։ Օրինակի համար, եթե վերցնենք ավելի շատ հին արևելյան կրոններում բուդդիզմի, հինդուիզմի մեջ, շատ նկատում ենք այնտեղ ավելի շատ մարմնավոր սիրո գաղափարի մասին, սերը փորձել են ավելի շատ ներկայացնել մարմնավոր կերպով, որովհետև սիրո դրսևորումները իրենց աչքի համար ընկալելի են դարձել եւ հայտնի գիրքը կա, որը շատ բարձրաձայնված, շատ քննարկված, միայն ժամանակ ամաչելով չեն ցանկացել խոսել, խուսափելով կամասուտրա հասկացողության գրքի մասին է, որը իրենց կրոնական ընկալմամբ իրենց գրքերից մեկն է եւ իրենք համարում են որպես իրենց կրոնական ուսմունքի մի մաս, որովհետեւ ինքը իրանից ներկայացնում է նաեւ ավելի լայն, ավելի խորը մարդկային փոխ հարաբերությունների շտկող ձևավորող հատկություն։ Եվ չի կարելի կենտրոնանալ միայն սեռական փոխհարաբերությունների մեջ, որը առիթ է տվել շատ-շատ մտածողների անցյալում եւ այսօր, որ սխալ հասկանան եւ ըմբռնեն։ Սակայն պետք է հաշվի առնենք տվյալ կրոնի սկզբունքները, տվյալ կրոնի ընկալումները սիրո մասին։ Բայց հետագայում արդեն ժամանակի զարգացման հետ, որը տարբեր արդեն գալով դեպի հունական, այսինքն հելենիստական ժամանակներ, գալով դեպի պլատոնական ժամանակներ, սկսվեց ձևավորվել սիրո նոր գաղափարախոսությունը։ Եթե մինչև պլատոնը փիլիսոփայության մեջ սերը ձևավորված եւ սկզնավորված որպես ներկայացում էր մարդկային մարմնական փոխհարաբերությունների մեջ եւ ավելի շատ սերը նյութական ձևով էր ներկայացած, մարմնավոր ձևով էր ներկայացած, բայց արդեն տեսնում ենք Քրիստոսից առաջ, այսպես ասած 300 թվականից այս կողմ, երկրորդ եւ երրորդ դարերում սիրո գաղափարը սկսում է ձևափոխվել։ Եվ հայտնի պլատոնական սեր հասկացողությունը կա, որ մենք փորձում ենք ընդհանրապես խոսել եւ պլատոնական սեր ասել, բայց սրատակ մարդիկ շատ ժամանակ շատ սխալ են հասկացել։ Եթե թուղթ ու գրիչ ունեք, ավելի հետաքրքիր կլինի, որ նշումներ անեք ձեր մոտ, հետո մենք կանադառնանք հերթականության։ Եվ այսպես, ըստ հունական փիլիսոփայության, կա սիրո 4 դրսևորում մարդկային կյանքում։ Առաջինը Էրոսն է, որը Էրոս հունարեն հենց բառից է գալիս, իրենց հին աստվածներից մեկն է, որը տարերային զգացմունքային սիրո մասին է խոսում։ Երկրորդ սերը Ֆիլիա բառն է, նորից հունարենից է գալիս, ընկերային սերն է եւ հենց հունարենում ֆիլոս նշանակում է ընկեր։
Երրորդ սերը ստորգեն է, որը գորովալից այսպես կոչված սիրո բացատրությունն է տալիս, որպես ավելի ընկալելի դառնա ընտանեկան փոխհարաբերությունների մեջ կարող ենք տեսնել ստորգեն, որը ծնող զավակ փոխհարաբերությունն է։ Եվ չորրորդը ագապե, որը գեղեցիկ բացատրություն ունի, կարճ եւ հստակ կոչվում է զոհական սեր։ Ագապեն շատ կարևոր է, որովհետև ագապեի մասին դեռ շատ պետք է խոսեմ, որպես ասենք քրիստոնեական մեջ մտած մտածողության որպես երևույթ։ Ուրեմն այսպես, առաջինը խոսենք այս չորս երևույթների մասին հունական ընկալմամբ, հունական փիլիսոփայության։ Ինչ էր այս ամենի էությունը։ Էրոսը, ինչպես որ հին հունական փիլիսոփայության մեջ, երբ Պլատոնը խոսում էր Սոկրատեսի կամ Արիստոտելի մասին, շատ հետաքրական կերպով զրույցով նկարագրում էր սերը, ինչպես է առաջանում մարդկանց մեջ սերը։ Եվ նկարագրությունը, երբ որ այդ գիրքը կարդում ենք, այնտեղ շատ հետաքրական է նկարագրում, թե ինչպես են մարդիկ սիրով երջանկանում և ինչ են մարդիկ դժբախտ այս կյանքի մեջ։ Եվ որպես բացատրություն տալիս էր, որ մարդիկ, որ աշխարհ են եկել, եկել են երկու գլխով, երկու չորս ձեռքով և չորս ոտքով։ Այսինքն ցույց է տալի մարդու մեջ երկու կերպար։ Եվ ասում է աստվածները որոշեցին և մարդկանց բաժանեցին, և դրանից հետո ամեն մեկը սկսեց փնտրել իր կեսին։ Եվ այս փնտրտուքի մեջ է, որը սկսեցին որոնել և գտնել մեկը մյուսը։ Եվ ասում է, ովքեր որ գտան, նրանք երջանիկներն են։ Եվ ովքեր չհաջողվեցին գտնել իրենց կեսին, դրա համար իրենք դժբախտ են, որովհետև կիսատ են համարվում։ Եվ խոսելով արդեն տարերային զգացմունքային սիրո մասին, ասում են, որ արդեն մարմինները ձգտելով մեկը մյուսին ցանկանում են միավորվել, և այդ է պատճառը, որ մարդիկ ունենում են սիրո մեջ մարմնական ցանկություններ։ Կարճ-կարճ անդրադառնամ, որ ժամանակի մեջ նաև տեղավորվենք։ Գալով ֆիլիային, որը, ինչպես որ ասեցի, ֆիլոս, ընկեր, բառից է գալիս, ընկերային սերն է։ Այստեղ կարելի է և մարմնավորը կա, և ներքին հոգևոր զգացողություն կա, որովհետև ընկերոջը դու պիտի տեսնես, խոսես, ընկերակցես, ինչպես որ Պլատոնի և Արիստոտելի փոխհարաբերությունների մեջ էր, այսինքն մտերմություն, ընկերություն ունեին, և հետևաբար միշտ կարոտ էին զգում մեկը մյուսի նկատմամբ, և ցանկանում էին տեսնվել, խոսել, զրուցել, և այդ ձևով նկարագրում է ընկերային սերը, որը ունի իր մեջ և մարմնավոր տեսողական զգացողություն առաջացնող, և նաև ներքին հոգևոր մտավոր զգացողություն առաջացնող, և համարում էր նաև կատարյալ սերերից մեկը, որ մեր մարդկության ընձեռված է։ Մյուսը ստորգեն է։ Ստորգեի մեջ ավելի ֆիլիան և ստորգեն նմանություն ունեն թերևս, սակայն ստորգեի մեջ ավելի շեշտադրումը անում են այդ բացառիկ գուրգուրանքով սիրո մեջ, ինչպես որ մայրը սիրում է իր զավակին համբյուրների միջոցով, գրկախառնության միջոցով, նվիրումի միջոցով, ընդհանրապես ինքնազոհաբերումի միջոցով, որը ավելի խիտ մարմնից և միևնույն ժամանակ մարմնից դուրս զգացողություն է, որ ցույց է տալիս մարդու, այսինքն ծնողական սիրո կատարյալ դրսևորումը իր զավակի նկատմամբ, որտեղ իր գուրգուրանքն է երևում, որտեղ իր ամնացոր սերն է երևում, որտեղ իր մինչև հիմա գնալու ցանկությունը։ Գալով արդեն ագապե սիրո գաղափարի մասին, այստեղ զոհական սիրո մասին է։ Պլատոնական սերը հենց այստեղից է սկիզբ առնում, երբ որ խոսում են պլատոնական սիրո մասին, մենք ավելի պետք է կենտրոնանանք այս երևույթին, որտեղ Պլատոն այս ուսումնասիրությունների գալով հասելով մի կետի մարմնավոր սիրո մասին խոսելով, ասում է, որ այս աշխարհում կան երկու հղիներ, մարմնով հղիներ և հոգով հղիներ։ Սա շատ հետաքրքիր բացատրություն է սիրո։ Մարմնով հղին արդեն իսկ ընկալելի է մեզ համար, բայց հոգով հղին ինչ է իրենից ներկայացնում։ Եվ պլատոնական սիրո այս գաղափարը ինքը սկսում է խորասնել, որ մարդը դուրս է գալիս իր մարմնական ցանկություններից, և սկսում է հայել, նայել գեղեցիկը, արվեստը դեպի բարին, և տանում է դեպի վեր,
Եվ ինչպես որ մեր հայրերիս նկարագրության մեջ հետևյալն է ասում, ասում է ինչպես որ մենք մարմին ենք, մարմինը ձգտում է դեպի նյութը, զանգվածը ձգտում է դեպի երկրի վրա, իսկ հոգին, քանի որ աննյութ է եւ թեթեւ է, ձգտում է դեպի միջև երկին։ Եվ միտքն էլ, որովհետեւ ինքն էլ նյութ չունի, մտածեվերվում է դեպի երկին։ Հետևաբար, սիրո մասին նկարագրությունը բացատրում է հայաց դեպի երկինք։ Եվ Պլատոնի ուսմունքը հենց կայանում է դրանով, որ հայաց դեպի երկին, դեպի այնտեղ, ուր դու չես տեսնում, այլ ցանկանում ես տեսնել։ Եվ պլատոնական փիլիսոփայության մեջ ճշմարտությունը բացատրում է հետևյալ ձև, որ ինչպես մարդը քարանձավի մեջ նստած եւ քարանձավի մեջ ընկած լույսն է տեսնում, այդպես էլ մարդը ճանաչում է ճշմարտությունը։ Բայց իրական ճշմարտությունը, ասում եմ, մեր աչքերից, տեսողական աչքերից դուրս է եւ ավելի մեծ է, եւ մարդը ձգտում է այդ մեծ կատարելությունը ճանաչելու։ Եվ սերն էլ համարում է որպես այդ մեծ բացառիկ կատարելություն, որ մարդը կարող է հասնել։ Եվ սիրո մեջ ինքը տեսնում է բարություն, գեղարվեստ եւ մարդկային մտքի թռիչք։ Եվ այդ ձևով պլատոնական սերը համարվեց որպես հոգով հղիների սեր։ Ինչպես նաև մեր քրիստոնյա պատմիչները եւ աստվածաբանները Պլատոնին, Սոկրատեսին, Արիստոտելին համարել են նախալուսավորիչներ, այսինքն քրիստոնեական հավատքի նախալուսավորողներ, որոնք արդեն իսկ զգացել են Աստծո լույս, Աստծո իմաստությունը սիրո մեջ։ Անցնեմ մի փոքր առաջ, խոսենք օրինակի համար պլատոնական, այսպես կոչած հունական սիրո եւ ռուսական փիլիսոփայության մեջ ինչ էր ընդհանրապես, ինչ տեղի ունեցավ, ինչ զարգացումներ են տեղի ունեցել։ Ռուս, գիտեք, հեղինակ կա Ռոզանով, որը խոսելով առաջինը, կարելի ասել, որ առաջինը սկսել է խոսել ռուսական փիլիսոփայության մեջ սիրո մասին, եւ այն սահմանում էր սերը գեղեցկության եւ ճշմարտության իմաստով։ Սերը համարում էր որպես գեղեցիկի եւ ճշմարիտի ակունք։ Մենին ժամանակ սիրո մասին ռուսական փիլիսոփայության մեջ խոսել է Սոլովյովը, ավելի խորացելով սիրո գաղափարը եւ վեր բարձրացնելով, կարևոր է այստեղ մի շեշտադրում կատարել, որ փիլիսոփայական ուսմունքը շատ ժամանակ շահախված էր աստվածաբանական ուսմունքի հետ, եւ շատ ժամանակ սիրո բացատրությունը իրենք տալիս էին աստվածաբանական իմաստով, եւ այստեղ Սոլովյովի մոտ էլ նկատում ենք, որ սերը դարձյալ բացատրվում է վեր մարդկային զգացողության, աստվածային մի էության, որը գոյացնում է մարդու մեջ, եւ ինչպես հայտնի խոսքը կա, որ Աստծո ստեղծած երեք հանճարեղ բան կա մեր կյանքում. Ծնունդ, սեր եւ մահ, որոնք կարելի ասել կատարելություն են մեր ողջ կյանքի։ Մեկ օր ծնվում ենք, մեկ օր սիրում ենք եւ մեկ օր մեռնում ենք։ Սա այսպես կոչված ռուսական փիլիսոփայության մեջ, բայց գալով օրինակ եվրոպական ընկալումներում սիրո գաղափարը, հետևյալն ենք նկատում։ Օրինակի համար մի արտահայտություն կա, որը շատերս լսում ենք, ասպետական սեր հասկացողությունը, որը նույնպես գալիս է արդեն նորից, ինչպես ասել, հունական փիլիսոփայություն, պլատոնական ուսմունքի մեջ է, այսինքն ասպետական սերը եվրոպական ընկալման խորհրդանշել է որպես ազնվության խորհրդանիշ։ Մարդու սիրո զգացողությունը եւ ազնվությունը մեկ տեղված է եղել, այսինքն մարդը որքան ազնիվ է, այնքան սերը շատ է, եւ մարդու սերը որքան շատ է, մարդը այնքան ազնիվ է։ Բայց նաև արդեն ռենեսանսի, այսինքն վերածնունդի ժամանակներում նորից փոփոխության ենթարկվեց սիրո գաղափարախոսությունը կրոնական ընկալմամբ եւ սկսեց ձևավորվել արդեն նորից մարմնավոր սիրո
տեսանկյունից։ Եթե կուզեք նաև անդրադառնանք մուսուլմանության մեջ, նույնպես մուսուլմանության մեջ սիրո գաղափարը կա, եւ այստեղ մատնանշումը կա դեպի Աստված, եւ քո լավագույն սիրո դրսեւորումը նաեւ խորհրդանշում է որպես քո նվիրվածություն Աստծուն, դու որքան նվիրված ես Աստծուն, հանուն Ալլահի ինչ որ անում ես, կատարյալ սերը։ Եթե այս կանը ընկալելի է, կարող եմ մի քիչ առաջ անցնել, գոնե մեկ հատ մի ձայն անեք, մի հարց տվեք, որ մի քիչ առաջ գնամ։ Ընկալելի է։ Գալով արդեն քրիստոնեական ընկալման։ Ուրեմն տեսանք, փիլիսոփայության մեջ նախապլատոնական ժամանակներում սերը դրսևորվում էր որպես մարմնավոր էության մեջ եւ հինդուիզմի եւ այսպես կոչված հետագայում այդ ժամանակում գործող կրոններում միշտ մարմնավոր ձևով էին ցանկանում, ոչ թե կարելի ասել ցանկանում, այլ ավելի շատ ընկալում սերը։ Պլատոնը եկավ, սկսեց այդ մարմնավոր հղիությունից անցնել դեպի հոգով հղիությանը, այսինքն սերը սկսեց մարդկային կյանքից վերհանել, ներկասել որպես վեր մարդկային աստվածային գաղափար։ Կրոնների մեջ գրեթե միշտ բոլոր կրոնների մեջ շշտված կարող ենք ասել սերը կա, հանդեպ Աստված, Աստված քեզ սիրում է հասկացողության մեջ, բայց սիրո վերջնական կատարյալ բացատրությունը, որ տրվել է վստահությամբ կարող եմ ասել, քրիստոնեության մեջ է։ Ուրեմն բացում ենք նոր կտակարանը եւ բացում ենք Կորինթացիներ առաջին գլուխ 10 Կորինթացիներ առաջին 13-րդ գլուխ օրներ սիրո։ Եթե խոսեմ մարդկանց լեզուները եւ հրեշտակներինը, բայց սեր չունենամ, կնմանվեմ մի պղնձի, որ հնչում է կամ ծնծղանների, որ ողանջում են։ Եվ եթե մարգարություն անելու շնոր ունենամ եւ հասկանամ բոլոր խորհուրդներն ու ամբողջ գիտությունը, եւ եթե ունենամ ամբողջ հավատքը, մինչեւ իսկ լեռները տեղափոխելու չափ, բայց սեր չունենամ, ոչինչ չեմ։ Եվ եթե իմ ամբողջ ունեցածը տամ աղքատներին եւ իմ այս մարմինը մատնեմ այրվելու, բայց սեր չունենամ, ոչ մի օգուտ չեմ ունենա։ Սերը համբերող է, քաղցրաբարոյ է, սերը չի նախանձում, չի ամբարտավանում, չի գորոզանում, անվայել բարմունք չի ունենում, իրենը չի փնտրում, բարկությամբ չի գրգռվում, չարբան չի խորում, անիրավության վրա չի ուրախանում, այլ ուրախանում է ճշմարտության վրա, ամեն բանի դիմանում է, ամեն բանի հավատում է, մշտապես հույս է տածում, ամեն բանի համբերում է, ծեր երբեք չի անհետանում, թե մարգարություններ են պիտի չքանան, թե լեզուներ են պիտի լռեն, թե գիտություն պիտի անցնի, քանզի շատից քիչը գիտեն և շատից քիչն են մարգարյանում, իսկ երբ գա կատարյալը, շատերից քիչը կամ հետանա։ Մինչ երեխայը խոսում է ինչպես երեխա, խորում է ինչպես երեխա, դատում է ինչպես երեխա, իսկ երբ տղամար դարձա, երեխայական բաները մի կողմ թողեցի, այժմ տեսնում ենք աղոտ ինչպես պատկերը հայլու մեջ, իսկ այն ժամանակ պիտի լինի դեմ առ դեմ, այժմ շատերից քիչը գիտեմ, իսկ այն ժամանակ գիտենամ ինչպես որ ճանաչեց ինձ, բայց արդ մնում են հավատը, հույսը, սերը, սրանք երեքը, եւ սրանցից մեծագույնը սերն է։ Սա մեր քրիստոնեական վարդապետության այսպես կոչված գլուխ գործոց ներկայացում, եւ դրա համար կոչվել է այս 13-րդ գլուխը օրներ սիրո։ Եվ ինչպես մեր վարդապետների Գրիգոր Տաթևացին է ասում, որ հավատքով ճանաչում ենք Աստծուն, հույսով մոտենում ենք Աստծուն, եւ սիրով միանում ենք Աստծուն։ Այսինքն վերջնական կատարյալ միությունը համարվում է սիրո միությունը, ինչպես որ
որթե ծնությունը համարվում է որպես սիրոպտուղ, այդ ձևով էլ ասու հետ միությունը պետք է պատկաբերվի սիրո։ Եթե մենք ասու փոխհարաբերության մեջ չունենք սեր, ուրեմն առողջինչ է այդ ամենը։ Կատարյալ բացատրությունը սիրո տալիս է նաև Հովանես իր առաջին թղթում, ասելով, երբ սիրում ես, բնակվում ես Աստծո մեջ եւ Աստված քո մեջ, որովհետեւ Աստված սեր է։ Գալով արդեն Քրիստոսի եւ աշակերտների երկխոսության մեջ, երբ որ հարց են տալի Քրիստոսին, ասում են՝ «Լավ, վերջապես ո՞ն է ամենամեծ պատվիրանը»։ Եվ կարճ պատասխան է տալիս՝ «Սիրի քո Տեր Աստծուն եւ սիրի քո ընկերոջը, ինչպես քո անձը»։ Այսինքն նորից կատարյալ սիրո դրսևորումը Քրիստոս ցույց է տալիս սիրո մեջ, ընկերասիրության մեջ, աստվածասիրության մեջ, որովհետև ասում են, ինչպես որ դու չես տեսնում Աստծուն, բայց ասում ես սիրում եմ, բայց տեսնում ես քո եղբորը ու չես սիրում, անհամատեղելի է։ Այսինքն ինչը որ դու տեսնում ես եւ չես սիրում, չես կարող սիրել այն, ինչը որ չես տեսնում։ Հետևաբար սիրո դրսևորումը այս երկուսի մեջ կատարյալ պետք է լինի՝ տեսողական ընկալմամբ տեսնել եւ սիրել եւ հոգեոր աչքերով տեսնել եւ սիրել։ Եվ աշակերտները հարց են տալիս Քրիստոսին, թե ինչ պիտի լինի ոտնլվայի արողության ժամանակ, ասում է՝ «Սիրեցեք այնպես, ինչպես որ ես ձեզ սիրեցի, որ իմանամ, որ դուք իմ աշակերտներն եք»։ Այսինքն սիրո միջոցով ճանաչում եք քրիստոնեությունը։ Այստեղ մի պահ կանգ առնեմ, ինչպես որ խոսքի սկզբին ասացի, որ ագապեին պետք է անդրադարձ անենք, զոհական սեր է կոչվում ագապե։ Եվ այդ ձևով քրիստոնեության մեջ վերջնական սիրո կատարյալ բացատրությունը տրվեց զոհողության մեջ, որտեղ տիրոջ մեծագույն նվիրումը, որ ինքը արեց, իր կյանքը տվեց։ Այնքան սիրեց աշխարհը, որ միածին որդուն տվեց աշխարհին։ Հետևաբար քրիստոնեության ընկալմամբ, ըմբռնմամբ սերը զոհական է։ Այսինքն եթե չկա սիրո մեջ զոհողություն, ուրեմն սերը կատարյալ չէ։ Սա մեր կյանքի մասն է կազմում, բայց երբ որ նայում ենք արդեն ընդհանուր աշխարհի սիրո դրսևորումների մասին, հետևալ սերերը գոյություն ունեն մեր կյանքում։ Սա ինչ է հիմա, որ ես կկարդամ ձեզ համար, ամբողջ և փիլիսոփայության մեջ և կրոնների մեջ բարձրաձայնված, հաստատված որպես երևույթ։ Առաջինը աստվածասիրություն կա, ընկերասիրություն, եղբայրասիրություն և անձնասիրություն, եթե կուզենաք ամեն մեկին անդրադարձ կունենալ։ Հետո գալիս է որդիասիրություն, ծնողասիրություն, տիրասիրություն, ծառայասիրություն, քահանայասիրություն և ժողովրդասիրություն։ Այս 10 կերպաների մեջ ամբողջանում է ընդհանրապես այն սերը, որ գոյություն ունի, ինչ սեր ենք մենք ունենում։ Եվ որպես ամփոփում թողնեմ հարցերին, հետո նորից կանադառնամ, ասեմ, որ երեք կատարյալ սեր գոյություն ունի այս աշխարհի մեջ, որովհետև սիրո մեջ չկա դավաճանություն, այդ է պատճառը, որ կոչվում է կատարյալ սեր։ Հետևաբար սերը երեք դրսևորումի մեջ բացառիկ է կատարյալ։ Առաջինը աստվածասիրության, եկեղեցասիրության մեջ, որովհետև եկեղեցին Աստված անդավաճան կերպարները։ Եթե մենք հեռանանք, մենք ենք Աստծուց հեռանում, եթե եկեղեցու դուռը չբացենք, մենք է, որ չենք բացում, որտեղ եկեղեցու դուռը միշտ բաց է, ովքեր որ ցանկանում են։ Հետևաբար աստվածասիրության մեջ կատարյալ է, որովհետև Աստված մեզ միշտ սիրում է։ Եվ դրան ետևն է, եթե մենք ուզենանք բացենք այդ դուռը, ինքը այնտեղ է։ Մյուսը հայրենասիրությունն է, որը հենց ուղիղ իմաստով ոչ ձևական բնույթ կրող պիտի լինի, բար որ արտասանենք հայրենասիրություն և ամփոփում մեր լեզվամտածողության մեջ, այլ նորից հայրենասիրությունը ինքը գործնական բնույթ ունի իր մեջ։
Հայրենասիրության մեջ պետք է լինի գործնական։ Եթե մենք հայրենասիրությունը միայն բացատրում ենք այսպես կոչված խոսքային կենացային, ուրեմն վայր մեզ, որովհետև հայրենիքը քո պատմությունն է, քո այս մեծ մոլորակի մեջ, այդ մի փոքրիկ տեղն է, որտեղ որ ձևավորվել են, կազմավորվել են, զորացել են, ստեղծել են, արարել են, արյուն են թափել, մահացել են, թաղվել են այդ հողի մեջ, եւ մեր արմատներ այդ հողի մեջ են, այդ ջրերն են, գետերն են, եկեղեցիներն են, մատուռներն են, քարերն են, որ կան գոյություն են, որոնք հիշեցնում են մեզ մեր ով լինելը։ Օրինակի համար հայ ազգին բնորոշող երկու բան կա։ Մեկ մասիսն է, Արարատն է, որ նայում են, մեկ է Սեպեչնյացն է։ Այս երկուսը մեր ամբողջ ազգի բնութագիրը տալիս են, ով ենք մենք եւ որտեղից ենք։ Եվ երրորդը եկեղեց ընտանիքն է, ընտանիքը։ Մենք իրոք պետք է կարողանանք մեր ընտանիքները սիրել։ Սիրել բարձ բուն եւ լայն իմաստով, որ մենք կարողանանք հզոր ընտանիք ունենալով սիրել նաեւ մեր հայրենիքը, սիրել նաեւ մեր եկեղեցին, որովհետև սիրո կարևոր ճանապարհը, որ յուրաքանչյուր կուզենա որ իմանալ, ես էլ ունեմ, ուզում եմ իմանալ, դա ճանաչողությունն է։ Մենք պետք է փորձենք ճանաչել Աստծո, որ սիրենք Աստծուն։ Մենք եթե չճանաչենք մեր հայոց պատմությունը, չկարդանք, չիմանանք, չայցելենք մեր հայոց աշխարհի վայրերը, չենք կարող կատարյալ սիրո զգացողություն ունենալ նույն ընտանիքի մեջ։ Եվ այս ընտանիքից է ծնվում մեկ կարևոր բան, զույգերի, երիտասարդների կամ ընդհանրապես սիրող մարդկանց մասին է խոսքը։ Սերը կատարյալ է, երբ որ ճանաչողական է, երբ որ զույգերը սիրում են իրար եւ ճանաչողական կերպարի մեջ են, ուրեմն կատարելության կարողանում են հասնել։ Իսկ եթե պարզ, թվացյալ, օթային, երևակայական, պարզ զգացական մարդկային երևույթի մեջ է, հետևաբար գալիս է մի ժամանակ, ինչպես որ օրվա արևին փայլող մի փոքրիկ քար կամ ապակի, որ արևի լույսից սկսում է փայլել, բայց արևի մայր մտնելով խմրում, այդպես էլ ոչ ճանաչողական սերն է, երբ որ կա արև, ինքը փայլում է, չկա արև, ոչնչանում է, բայց երբ որ ճանաչողական է լինում, իր փայլը եւ իր լույսը միշտ պահում է։ Հետևաբար կցանկանամ, որ մեր սիրո դրսևորումները, որ մենք ունենք, լինի ճանաչողական, եւ մեծամասնությունը այսօր լսում են երիտասարդները, կուզենան, որ իսկապես ճանաչողական սեր ունենան, ճանաչեն իրենց եկեղեցին նոր սիրեն։ Ես չեմ ընդունում այն բացատրությունը, որ եկեղեցի եկեղեցին այսպես, եկեղեցին այնպես, չհասկանալով գնան եկեղեցի եւ չիմանան ինչ է։ Չէ, պետք է իմանան։ Ինչ սկսիա բոլորը, պիտի իմանան, ինչի պիտի գնանք եկեղեցի, ով է Աստված, ինչի պիտի սիրենք մեր հայրենիքը, որ վերևից նայում ենք, մի հատ կապույտ գույներ են երևում, կանաչ գույներ, սարեր են երևում, ինքնաթերություն, որ նայում ես, որևէ գծած բան չկա, չէ՞, ընդհանուր է, բայց երբ որ հասնում ես մի տեղ, հասկանում ես, չէ, ունի սահմաններ, եւ այդ սահմանների մեջ ունի տրամաբանություն, եւ այդ տրամաբանությունը, որ պետք է հասկանաս, սիրես, ճանաչ, ճանաչես, որ սիրես։ Եվ մյուսը նաև ընտանեկան կյանքի մեջ։ Եվ ցավոք սրտի մեր այսօրվա աշխարհը, կյանքը շատ-շատ բան է փոխում մեր երիտասարդների կյանքում, սերը սկսում է ձևական բնույթ ստանալ, որը վստահ իմացեք, որ պիտի տանի ձախողման։ Գալու է ժամանակ, որ մարդիկ նորից պիտի վերադառնան սիրող ակունքներին, հասկանալով, որ եթե այսքան դարեր շարունակ բոլոր փիլիսոփայական ուսմունքների հիմքում եղած է սերը, փորձել են գտնել սիրո իմաստը մարդկային կյանքում, կրոնների, բոլոր կրոնների մեջ անդրադարձ եղել սիրոն, ժամանակին այո մարմնավոր են ներկայացրել սերը, հետո սկսել են հասկանալ, որ վեր մարմնավոր մի բան կա, եւ այդ ձևով են փորձել բացատրել սերը, եւ նաեւ այսօր էլ, որովհետեւ սերը մարդուս մեջ առաջացնում է երջանկության հորմոններ, որը կոչվում է հենդորֆին։ Ահա, իդեպ ասեմ, դες կհետաքրքրի մի բան պատմեմ։
մենք մի արտահայտություն ունենք, չէ՞, սիրո խաղալիք։ Ուն կամ սիրո խաղ չէ, կամ սիրո խաղալիք, այս արտահայտությունները մենք ունենք։ Որտեղից է գալիս սա։ Այսպես կոչված լատինական աշխարհում երբ որ զինվորներին վարժեցնում էին, որպեսզի հասկանան, թե իրենք որքան պատրաստված ասպետ են եւ կրող զինվորներ են, իրենց տալիս են խաղալիք։ Եվ իրենք իրենց մի ամբողջ կյանք այդ խաղալիքի հետ են անցկացնում։ Իրենց համար որպես սիրո զգացողության միակ բան այդ խաղալիքն է լինում, որեն ժամանակ անցկացնեին այդ խաղալիքի հետ եւ դրանից դուրս միայն պատերազմ լիներ։ Եվ այդ ձևով սիրո խաղալիք, սերը խաղ հասկացողությունը գալիս է այստեղից, որ մի բան, որով դու սկսում ես զբաղվել։ Եվ նաև ավելի դաժան մի երևույթ էլ կա սիրո ժամանակին լեգիոններ, երբ որ կազմել են, միշտ այդ լեգիոններին, այդ զորքին յուրաքանչյուրին տվել է մեկ նապաստակ։ Եվ ինքը ընտանիքից կտրված սիրել է այդ նապաստակին, իր ամբողջ օրվա հետաքրքրությունը սերը արտահայտել եւ ամփոփել այդ նապաստակի մեջ։ Եվ երբ որ տեսել են արդեն մարզված է, որ ուժեղ է, ասել են մորթիկ քո նապաստակը։ Այսինքն, երբ որ ինքը մորթեց նապաստակը, առավել սեր ինքը այլևս չունի։ Ուրեմն այդ մարդը ամեն ինչի ունակ է։ Հետևաբար, երբ որ սերը հանում են մարդու մեջից, նույն է թե մեծ ադամանդե քար ունեցող մատանի վրից այդ քարը հանես, որքան էլ ոսկին գեղեցիկ լինի, երբ որ այդ քարը չկա, տեղը բաց է եւ տգեր է։ Եվ այդ ադամանդը հենց այդ սերն է։ Երբ որ հանեցին մենք մարդու մեջից, հիշեք, որ այլևս ինքը վերջանում է կատարյալ մարդ լինելուց։ Թողնեմ երկու հարցը թող տամ։ Հարց ունենք, խնդրում են խոսել անձնասիրության մասին։ Չգիտեմ, թե անձնասիրությունն ու եսասիրությունը զուգահեռ են ուզում տանել, բայց կուզեի նրան էլ անդրադառնալ, Տերհայ ջան։ Հա, եսասիրության մասին կամ անձնասիրությունը նույնն է։ Ես էգոիստ բառ մենք ունենք, էգո հունարեն նշանակում էգո, ես։ Եվ այստեղից էլ առաջ է եսասիրություն բառը։ Քրիստոնեության մեջ Քրիստոս մեզ ասում է՝ սիրիր քո ընկերոջ այնպես, ինչպես քո անձը։ Ինչ է սրա գաղափարը։ Բայց մենք ժամանակի ընթացքում փոփոխման ենթարկեցինք եւ ավելի վատ դրսեւորում ունեցավ եսասիրությունը։ Այո, մարդը, երբ որ գալիս է աշխարհ, Աստված մեզ տվել է ձեռքեր, դեմք, խելք, որը կարող ենք զարգացնել, հզորացնել, տվել է ձեռքեր, որ մենք ուժ ունենան մեր ձեռքերի մեջ։ Երբ որ դու անձնասիրությունը դարձում ես որպես միջոց դեպի բարին անելու, հրաշալի է քո անձնասիրությունը։ Երբ որ քո տված միտքը դու սկսում ես զարգացնել եւ ծառայում ես դեպի բարին, կատարյալ է։ Եվ այս անձնասիրությունը պետք է։ Դու խնամ պիտի տանես Աստծո տված քո մարմնի, քո մտքի եւ քո հոգու վրա։ Ես միշտ ասում եմ, որ մարդս երեք բան պետք է միշտ մարզասպայի։ Հոգին, միտքը եւ մարմինը։ Ինչպես որ սպորտմենի ոտքը, երբ որ սահի, ինքը կարող է ձիգ կանգնել, բայց երբ որ մեկը սպորտով չի զբաղվում, միտքը ոտքը սահի, գուցե ընկնի եւ գլուխը կոտրի։ Նույն սկզբունքով, եթե մեկը հոգով պատրաստ չէ, հոգով մարզված չէ, չարի կյանքի դժվարությունների, ալիքների հանդիպելիս շուտ է կործանվում։ Նույնն էլ մտքով աղքատը, մտքով թույլը, երբ որ մտնում է երկխոսության կամ այլ տեղ, գործնական կյանքում սկսում է տկարանալ, ընկրկել։ Հետևաբար այս երեքը Աստծո տրված են մեզ, տրված է մարմին, տրված է հոգի, տրված է միտք։ Եվ անձնասիրությունը պետք է ամփոփի այս երեքը մարզելու, զորացնելու եւ ծառայացնելու դեպի բարին, դեպի կատարյալը։ Եվ այդ ժամանակ իսկապես հրաշալի է անձնասիրությունը։ Բայց երբ որ անձնասիրությունը դառնում է միայն ինձ սկզբունքով, որովհետև մենք փիլիսոփայության մեջ ենք կա, ասում է մարդկության դժբախտությունը կայանում է նրանում, երբ որ կա իմ եւ քո հասկացողությունը եւ չկա մենք հասկացողությունը։ Հետևաբար եսասիրությունը, երբ որ
դրվում է իմ եւ քո միջեւ, սա իմն է, ասիմն է, սելիմն է, սելիմն է, այս ժամանակ մենք արդեն ընկնում ենք էգոիզմի, այսինքն միայն ինձ հասկացողության, ոչ թե անձս սիրելու, այլ միայն իմ անձիս համար ծառայեցնելու գաղափարի մեջ, որը տանում է դեպի իչարս։ Այսքանը անձնասիրության մասին։ Հայրսուրբ, ես մի հարց ունեմ, եթե կարելի է հիմա։ Հետաքրքիր է, թե առօրյա կյանքում ինչպես կարող է դրսևորվել սեր, այսինքն ինչ նշաններ կարող են լինել, որովհետև ամենօրյա կյանքում նաև պիտի դրսևորվի, իրական կյանքում։ Շատ լավ, հետաքրքիր հարցեր։ Եթե մարդը սեր ընդհանրապես օդի պես է, եթե մարդ մի օր չսիրի, չսիրահարվի, կմեռնի, բացատրեմ ինչու։ Կմեռնի հոգով, կմեռնի իր մարդկային հատկությամբ։ Մի դասախոս ունենք, մեզ ասում է, եթե մտնում եք եկեղեցի եւ ամեն օր նոր բան չեք գտնում եկեղեցու մեջ, որ ձեզ հետաքրքրում է, ուրեմն դուք եկեղեցի չեք մտել։ Եթե մենք օրվա մեջ չսիրելով ենք արթնանում, եթե մենք օրվա մեջ մեր գործը չսիրելով ենք անում, մենք ձախողվում ենք։ Եվ օրվա մեջ սերը երևում է, երբ որ քո գործի մեջ դու սիրով ես անում։ Ինչպես որ մի հետաքրքիր առակ կա, երեք հոգի աշխատում են, աշխատանքից տուն են վերադառնում, մի ճամփորդ հարց է տալիս առաջին, ասում, ինչ ես անում։ Ասում եմ, ինչ չեմ անում, չարչարում, համբալություն, այս բառն է օգտագործում։ Երկրորդին ասում եմ, դու ինչ ես անում։ Ասում եմ, գործ եմ անում, աշխատում եմ։ Նույն տեղն են երեք դել աշխատում։ Երրորդին հարց է տալիս, ինչ ես անում դու։ Ասում եմ, աստծուն եմ կառուցում։ Հիմա նայած քո գործին դու ինչպես ես վերաբերվում։ Հիմա կլինես դասախոս, կլինես բարձ ընտանեկան կյանքում, երբ որ դու իսկապես ինչ որ բան անելու սիրով ես անում, առավոտ արթնանում ես, այդ աստծո լույսը դու վայելում ես, արդեն ինձ պիտի շնորհակալություն հայտես եւ սիրով արթնանաս, որովհետեւ որքան մարդիկ կան, որ զրկված են աստծո լույսից։ Մեր այս օրերին որքան մարդ, մեր եղբայրներ զոհվեցին առանց սիրելու, առանց այդ ամենը վայելելու։ Եթե մենք ապրում ենք, հազար անգամ պիտի փարթանք ասում մեր ունեցածի համար, եւ արդեն այդ ունեցածի համար պիտի անուղակի կերպում մեր մեջ ծնվի սերը, սերը դեպի Աստված, սերը դեպի մարդկություն, սերը դեպի այն, ինչը որ ունես, որովհետև երբ որ դու քո ունեցածը սիրով անում ես, հետագան ավելին հասնում մարդուն։ Բայց եթե մենք մեր գործերի, մեր քայլերի մեջ, մեր առօրյայի մեջ չեն գտնում այդ սերը մեկ վայրկյան վայելելու, մենք ձախողում ենք։ Օրինակի համար, երբ որ մենք քայլում ենք եւ օրինակը պարզ բերեմ, երբ որ ես Հայաստան էի, մեր գյուղում, երբ որ քայլում էի, թռչունների ձայնը լսում էի, սովորական էր ինձ համար, պարզ էր, չէին կարում դրա գեղեցկությունը։ Երբ որ ես եկա Եգիպտոս եւ առավոտ սիլիկոն էս դառը ձայներ, մեքենաներ եւ ծառ չկա, թռչուն չկա, թռչունի ձայն չեմ լսում, հասկանում ես, որքան գեղեցկություններ իմ ականջը լսում եւ ես չէի նկատում այդ գեղեցկությունը։ Հիմա կարոտ եմ ունում, ես սիրում եմ, որ մեկ թռչունի ձայն եմ լսում։ Այս այդ վարկյաններն են, որ մենք պիտի գտնենք, այդ սիրո վարկյաններն են, որ Աստծո տրված կա մեզ։ Առավել եւս, երբ որ զույգերի փոխհարաբերության մեջ է, երբ որ դու սիրում ես, դու այդ սերը արդեն իսկ քեզ երջանկացնում է, եւ պետք է տաս, եւ միշտ նկարագրում ես սերը սպունգի պես, երբ որ սպունգի մեջ ջուր է լսվում, պետք է քամես, չէ՞, ինչքան քամես, ինքը քամվի, որտեղ մեջը ունի։ Այսպես։ Այսօր եթե Լավ, Սամվել ջան, դու կարդա, հարցը կարդա, հա։ Ես Facebook-ից եմ կարդում, թե դուք էլ։ Նույնը։ Նույնը։ Հա, կարդա։ Լավ, լավ։ Մի Արմեն Մինասյանն է մեզ գրում հայրսուրբ Facebook-յան ուղիղ եթերից։ Աստված օգնական հայրսուրբ, տղամարդու եւ կնոջ սերը Աստծոս տրված վեհ զգացմունք է, քանի որ այն մարդկանց կյանքի հիմքն ու իմաստն է, ու շարունակում է երկու հարցով։ Առաջին, ըստ կրոնական մտքի ձեր կարծիքով, ո՞ր սերն է ավելի գերադասելի, հոգևոր թե զգայական,
եւ կարող են միմյանց փող պայմանավորող տարեր լինել։ Սա հարց առաջինն էր։ Երկրորդը ձեր կարծիքով դատապարտելի է հանուն սիրո տեղի ունեցած կրոնական կամ այլ ուրացումները։ Առանց սիրո ինչը։ Մի վարկյան, առանց ձեր կարծիքով դատապարտելի է հանուն սիրո տեղի ունեցած կրոնական կամ այլ ուրացումները։ Անադառնամ առաջինը կին տղամարդ փոխհարաբերությունների սիրո եւ աստվածային սիրո մասին էր խոսքը։ Եթե քրիստոնական պատասխան տամ այն ինչը որ կա։ Աշխարհի արարումով, ինչպես որ գիտենք, Աստված ստեղծեց մարդկությունը եւ Աստծո հրաման էր, որ մենք աճենք եւ զարգանանք, այսպես կոչվա սերուն տանք։ Եվ ինչպես որ փիլիսոփայության մեջ խոսեցի այսօր, ընդհանրապես այդ էրոս, մարմնական սերը եւ ագապեն միավորվում են իրար, երբ որ կատարյալ սիրո միջոցով դառնում է դեպի կյանքի շարունակության միջոց, ընտանիքը կյանքի շարունակության միջոց է, այսինքն մենք ընտանիքով ինչ են դառնում, արարչագործության մասնակից են դառնում, ինչպես որ Աստված ստեղծեց արարեց սիրով աշխարհը, նոր բան ելավ, այդպես էլ կին տղամարդ փոխհարաբերության մեջ, երբ որ սիրով է լինում, ծում է սիրո պտուղ ենք ասում, պտուղը արդեն այն ինչ որ դուրս է գալիս, տրվում է մարդկությանը, հետևաբար չի կարելի սրանք հակնդեմ համարել աստվածային սերը եւ ընտանեկան սերը, այսինքն զույգերի միջև ընդհակառակը ողջունելի է, բայց ասեմ, ես գիտեմ այդ հարցին չի առաջանում մարդկանց մոտ, որովհետեւ քրիստոնեական տարբեր ժամանակներում աստվածաբանները հասան նրան, որ ընդհանրապես մարմնական սերը համարվեցին չարիք, որ արդեն շատ ժամանակ խնդիրների առաջ բերեց, բաժանումների պատճառ դարձավ եկեղեցիների, խնդիր առաջացավ, թե վերջապես մարմնավոր սերը աստվածային է, թե ոչ աստվածային։ Եվ դրա պատասխանը շատ հստակ է, այն ինչը, որ կատարում է սիրով եւ հանուն արարչագործության, հանուն սերնդի զարգացման, սերնդագործության, այսպես կոչված այդ բառը օգտագործեմ, ուրեմն կատարյալ է։ Մեր ընկալումներն են սխալ երևույթի նկատմամբ։ Ես հենց խոսքից ամենասկզբից խոսեցի մի քանի, այսպես կոչված, բաց թեմաների մասին, որ մարդիկ, այսպես կոչված, ամաչելով են խոսում կամ չեն ցանկանում խոսել, համարելով, որ դա չի կարելի խոսել փակ թեմաները։ Հենց այստեղ է մեր սխալը, երբ որ մենք նման հարցերի շուրջ սկսում ենք խուսափել, խուսանավել, մտածել, օ՜, սա չի կարելի, սա ամոթ է, սա խայտարակությունը, ոչ։ Ընկալման խնդիր մենք ունենք։ Օրինակ, անբարոյականության երևույթը որ կա, չի աշխարհում։ Մարդիկ Քրիստոսից ավել դատավոր են դարձել անարակության։ Քրիստոսի ոտքերը, երբ որ եկան լվացին անարակը, ի՞նչ արեց։ Ասես դենից ամեղը թող առաջին է քարանետի։ Այսինքն սա ցույց է տալիս, երբ որ դու մի բան սիրով ես ան, դու անկեղծ ես քո արարքի մեջ, չի կարելի կեղծավորություն դնել։ Եվ ընտանիքը, նորից եմ շեշտում, Աստծուց տրված բարիք է, եւ յուրաքանչյուրը, ով սիրով միացած ընտանիքներ են կազմում, եւ որթե ծնություն է լինում, Աստծո օրհնությունն է ստանում ինքը, որովհետեւ այնտեղ չկա սեռական մարմնական մոտեցում, որտեղ, ինչպես որ առաջին ասեցի, կամ մարմնավոր եւ հոգեվոր հղիություն, եւ առաջին հոգեվոր հղիությամբ է լինում միությունը, հետո նոր մարմնավոր հղիություն, հետեւաբար կատարյալ է այն սերը, որ ունենում է առաջին հոգեվոր միություն, հոգեվոր հղիություն, երկու անձերի, աղջկա եւ տղայի, որից ծնվում է արդեն մարմնավոր հղիությունը, սա կատարյալ է, սա օրհնյալ է Աստծո կողմից։ Գալով հանուն սիրո դավաճանությունը, կրոնափոխությունը, կարճ պատասխանեմ, ես մուսուլմանական երկրում եմ ապրում եւ գիտեմ ինչ է այդ ամենը նշանակում։ Ուրեմն դու սեր չես ունեցել քո կրոնի նկատմամբ, ինչպես որ հարևանը քեզ չի դավաճանում, դավաճանը քո ընտանիքի անդամը, ինչ որ քեզնից դուրս է, քեզ չի կարող դավաճանել, ինչը քո մեջ է, այդ կոչվի դավաճան։ Հայը
դավաճան կհամարվի հայրենիքին։ Իսկ որևէ նիգերիացի չես կարող ասել հայրենիքի դավաճան է մեր հայրենիքի, ոչ, նա իր հայրենիք ունի, մենք մեր հայրենիք ունենք։ Հետևաբար ընդհանրապես նման երևույթները, որ գոյություն են ունենում, իբրև սիրո անվան տակ, որ կրոնափոխություն է տեղ ունենում, պարզ կարող եմ ասել, որ դա պարզապես չճանաչողության արդյունք է։ Դու քո կրոնը, քո հավատքը չես ճանաչել։ Որովհետև մարդը, որ գալիս է աշխարհ, երեք բան կա, ժողով, մեզ հետ ծնվում է, երեք բան։ Մեր, ով լինելը, այսինքն ես ծնվել եմ Սահակյան ընտանիքում, ես Սահակյան գեներն եմ կրոնի մեջ, լեզուս ծնվում է ինձ հետ, մայրական լեզուն, ինչ որ մայրս է խոսում, խոսում է ես, այսինքն խոսում է զավակը, և երրորդ, ընդունում ես այն դավանանք ու հավատքը, որ սերմանում է քո ծնողից։ Հետևաբար այս երեքը մարդուս հետ ծնվում է, և մարդուս հետ էլ պետք է գնա այն աշխարհ։ Սրանք անփոփոխելի երևույթներ են։ Չպետք է մոռանաս քո արմատները, քո այսինքն գենը, երկրորդ, չմոռանաս քո լեզուն, և երրորդ, չմոռանաս քո հավատքը։ Եվ այս երեքի դեմ որևէ քայլը ընդունելի չէ և վերջ։ Բոլոր պատճառաբանությունները կարող ենք բերել, բայց ինչպես որ ասում է, թե Սոկրատեսի ընկերն է, բայց ճշմարտություն ես ավելի եմ սիրում։ Հարսուրբ ջան, Գերցինան է հարցնում, Աստված օգնական, հաճախ թվում է, որ փորձություններ ենք հաղթահարել, խաղաղենք, ներդաշնակ, լուսաուքի Նարեկ Սարգսակյանը կասեր, մենք մի մարդ ենք այսու հետ, ինչպես զգաս, որ հասունացել է այն պահը, որ պետք է կանգնես խորանի առաջ և երդում տաս։ Ով էր հարցնողը։ Գերցինը։ Կնեք, աղջիկ թե տղա։ Աղջիկ։ Անունը մեկ հատ էլ ինձ հիշեցի։ Գերցինը մեր հեհեմ անդամն է։ Շատ բարի։ Այսինքն ամուսնության մասին էր խոսքը։ Այո, երբ երկուս դառնում են մեկ, երբ զգան, որ երկուսը դարձել են մեկ և արդեն խորանի առաջ երդում տալու պահն է։ Ինչպես որ առաջին խոսքից մեջ հարցումի պատասխանելու ընթացքին ասացի, որ պետք է լինի հոգևոր հղիություն, որից հետո լինի արդեն մարմնավոր հղիություն, նույնպես էլ իր հարցին գալով մենք յուրաքանչյուրս, երբ որ պետք է որոշում կայացնենք ընտանիքի, որը ով դառնում ենք առաջագործության մասնիկ, առաջագործող ենք դառնում այսպես կոչված, եթե մենք իսկապես հոգով սիրում ենք, դառնում ենք լույս, և այդ լույսը սկսում է մեր մեջից դուրս գալ։ Մենք կարող ենք մեր սիրով սիրել տալ նաև դիմացինին։ Եթե դու քո մեջ սեր ունես, դու կարող ես այդ քո մեջի եղած սիրով վարակել դրական իմաստով նաև դիմացինին։ Երբ որ դու կհասկանաս, որ դու պատրաստ ես հանուն այդ մարդու, որովհետև մենք հենց կարդում ենք, երբ որ հիվանդություն լինի, այս լինի, այս լինի, այս լինի, դու պատրաստ ես, հավատարիմ ես, կմնաս իր կողքին, պատահական չէ։ Եթե դու ներքին զգացողությունդ, քո ներշնչանքը, որովհետև այդ հոգևոր զգացողությունը ներքին զգացողություն է, չէ, մեզնից դուրս է, բայց մեր մտքի մեջ է, այսինքն մեր հոգու մեջ է։ Հետևաբար, երբ որ մարդը իր հոգու խորքում հասկանում է, որ անուն այդ դիմացինի ինքը պատրաստ է ամեն ինչի, և միայն ժամանակ ընտանիք կազմելով դու հասկանում ես, թե դու ինչի ես գնում, դու գնում ես դեպի Աստված, դու գնում ես դեպի կատարել քրիստոնեական ընտանեկան կյանք, դու գնում ես դեպի երջանկություն, սերը երջանկություն է։ Եթե այն, ինչը քեզ չի երջանկացնում, ուրեմն հետ կանգնում ես։ Եթե սերը չի երջանկացնում, ուրեմն կատարյալ սեր չէ։ Նույն է, թե ասես արև, բայց լույս չտա։ Նույն է, սերը, եթե չի երջանկացնում, այդ ժամանակ կարող է մարդը հասկանալ, սիրում է, թե չի սիրում, կարող է հասկանալ իրական սերը, թե ոչ։ Եթե այդ սերը քեզ կատարյալապես երջանկություն է պարգևում, հոգևոր ուրախություն է դու ապրում այդ սիրո մեջ, ուրեմն կատարյալ է այդ սերը, կարող եք գնալ և վայելել ձեր կյանքը։ Ուրիշ հարցում։ Եթե ուրիշ մեկը հարց չունի, ես տամ, Լուսինեի անունս։ Մենք երեք հայր Թոմայի հետ խոսեցինք մի թեմայով, ինձ մոտ մի հարց տակեց, բայց որոշեցի ձեզ տամ, այլ նա խոսում էր
այդ աստծո գահը ոչ մեկին չզիջելու մասին, այսինքն ոչ մեկին չաստվածացնելու։ Ինձ հետաքրքիր է մի բան, ուղղակի սպեկուլատիվ առումով, արդյոք սիրահարվելը ու սիրո առարկային մահկանացուին աստվածացնելը այդ նույն աստծո գահը որևէ ուրիշ մեկին ոչ աստծուն զիջել չէ։ Դուք ինչ կարծիք եք այդ մասին։ Շատ լավն է հարցը, նաև դրամաբանություն կա հարցի մեջ։ Ես խոսքիս մեջ ասացի, որ երեք կատարյալ սիրո երևույթներ կան, որոնք անփոխարինելի են եւ անդավաճան կերպարի մեջ են. Եկեղեցին, հայրենիքը եւ ծնողը։ Սրանք անդավաճան են։ Բայց եթե մեր ծնողը մեզ դավաճաներ, մենք չպիտի աշխատենք։ Եթե եկել ենք աշխարհ, ուրեմն մեզ չեն դավաճանել։ Եվ որևէ կլինի զույգերի մեջ, սիրահար կյանքում, երբ որ դու այդրանից վերև մեկ բան չունես, ուրեմն շատ-շատ վտանգավոր է, որովհետև որևէ հիասթափություն կործանարար կարող է լինել յուրաքանչյուրի համար։ Դրա համար Աստծո գաղափարը փիլիսոփայության մեջ եւ կրոնների մեջ բացատրվում է ձեր մարդկային։ Մեր կյանքում այդ ձեր մարդկային զգացողությունը պետք է ունենանք։ Ինչպես որ Կանտն է ասել իր երջանկության համար, ասել է Աստծո կերպարը գլխից վերևում եւ պատասխանատվության զգացումը սրտից մեջ։ Բոլոր գիտության բնագավառում հայտնի մարդիկ, ավելի կոնկրետ փիլիսոփայությունից, քանի որ խոսեցին, առանց եւս մեկ անգամ շեշտելու աստվածաբաններին, որ իրենց գլխից վերև միշտ կա մեկը՝ Աստված, կատարյալ, եւ եթե մենք այս փոքրիկ դաշտի մեջ զույգերի կյանքում հիասթափություն ունենանք, հասկանանք, որ կա մեկտեղ, որ գոյություն չունի հիասթափություն։ Եթե մի տեղ մենք խավար կունենանք մեր փոխհարաբերությունների մեջ, իմանանք, որ վերը անփոփոխ է եւ կատարյալ է եւ փայլում է։ Հետեւաբար Աստծո գահ հասկացողությունը անփոփոխելի, անսասանելի է եւ անբեկանելի է։ Այսինքն կա եւ կմնա։ Ինչպես որ արևից վեր չես կարող անցնել, այդպես էլ Աստծո այդ երևույթից վեր չես կարող։ Արևի տակ կարող ես գործել, ապրել, բայց արևից վեր ոչ։ Արևի մոտ ոչ։ Հետևաբար, ինչպես որ հարցի տրամաբանություն նաև գալիս է սրան, որ այո, Աստծո գաղափարը, Աստծո գահ հասկացողությունը անփոփոխ է, անսասանելի եւ անբեկանելի։ Դրա համար շեշտվում է, որպեսզի հասկանանք, որ կա մեկ տեղ, որ ամեն ինչ կատարյալ է եւ անփոփոխ է, որպեսզի մենք այս պարտ կյանքի մեջ, երբ որ ձախողումներ ենք ունենում, հասկանանք կամ մի տեղ, որ կատարյալ է։ Եթե մենք այս զգացողությունը չունենանք, սերներ, հիշեք, մենք այդ օրը ձախողվեցինք, կհիասթափվենք կյանքից, մարդկությունից, ինչպես չէ որ մարդը մի օր ընկճվում է, ասում է՝ «Վերջ, հիմա չունի այս կյանքը»։ Այս կարող է մի հատ սիրող մարդ, մի հատ սիրող խոսք լսելուց հետո մարդու կյանքը փոխվի։ Եվ սա հետևյալը բացատրեմ։ Երբ որ առիթ է լինում բարերը գաղտնիքը հասկանալու, գեղեցկությունը հասկանալու համար, բար ենք ասում, չէ՞, ես քեզ սիրում եմ, ես քեզ ատում եմ։ Երկուսն էլ իմ շուրթերից են դուրս գալիս, մարդու շուրթերից է դուրս գալիս։ Մեկը ապրեսնող է, կենարար է, երջանկաբեր է, մեկը կործանարար է, սպանող է եւ ոչնչացնող է։ Երկուսն էլ իմ շուրթերից դուրս եկան, երկուսն էլ մարդու շուրթերից դուրս եկան։ Հետևաբար այդ բարերը, որ կան գոյություն ունեն, երբ որ մենք ասում ենք մեր կյանքում, ուց այդպես մեկ բառը մեզ կարող է ոչնչացնել եւ մյուս բառը մեզ հզորացնել, իսկ Աստծո գաղափարը մեզ միշտ հզոր է պահում։ Հարսուրբ ջան, եւս մեկ հարց ունենք, ավելի ճիշտ երկուսը։ Սիրելը ենթադրում է ներել, ինչ է նշանակում ներել, ինչպես հասկանալ, որ ներել ենք, արդյոք այն ենթադրում է մոռանալ ու այլևս չանդրադառնալ։ Մենք շատ ժամանակ ներումը խոսքերի մեջ ենք ամփոփում, այսինքն խոսքով ենք ներում, ասում ենք ես քեզ ներում եմ, բայց մեջս չեմ ներում։ Նույն եթե ասես ես քեզ ջուր կտամ խմելու, բայց դատարկ բաժակ կտաս, խոսքով դու ասում ես ես կտամ, բայց երբ որ դու ջուրը չես հասնում, մարդը չի հագնում, եւ դու պահում ես քո մեջ, այդ հետագայում եւ քեզ համար է վատ լինում, եւ նաեւ դիմացինի համար։ Հետեւաբար ներումը, եթե
Վերջնականապես քո մեջի չես մաքրում։ Չի կարող, եթե մի տուն, մի գրասեղան, երբ որ գրքերով լցված է, բայց դու ուզում ես մաքրես, ասում ես ես ուզում եմ այս գրասեղանը մաքրեմ, բայց դու թողնում ես իր վրա ավելորդ մի բան, մաքուր չէ, կատարյալ չէ քո գրասեղանը։ Հետևաբար ներումը պետք է լինի հոգու եւ մտքի մաքրումով։ Եթե մենք հոգով եւ մտքով չենք մաքրում, չենք ջնջում այն, ինչը պահանջում է ներման մեջ, ուրեմն մենք դեռ պիտի տանջվենք, որովհետեւ ամեն անգամ մի առիթ մեզ պիտի հիշեցնի, նորից թարմացնի այն, ինչը որ ունենք, եւ գուցե եւ ավելի վատ դրսեւորումներ ունենա։ Ինչպես որ Պողոս Առաքյալ ասեց, ձեր բարկության վրա արևը թողմար չմտնի։ Այսինքն, երբ որ դու մեկի հետ խնդիր ունես, ների իր, որտեւ չգիտես հաջորդ օրը ինչ լույս պիտի բացի, ների, որ ներենք ես։ Վերջապես ոսկե օրենք է, չէ՞։ Այնպես ինչպես կուզես, որ մարդիկ քեզ հետ վարվեն, դու այդպես վարվիր մարդկանց հետ։ Եթե դու մտածես, որ մեկը քեզ ասում է ներում եմ, բայց իրականության մեջ ինքը քեզ չի ներել, եւ հոգուդ խորքում մտածի, քեզ արդյոք հաճելի այդ զգացողությունը, իսկ եթե ոչ, ուրեմն դու էլ մի առա այն, ինչը որ քեզ հաճելի չէ, ուրեմն կատարյալների, ների եւ մոռացի անցի առաջ, որպեսզի բարիքը գա հասնի քեզ։ Մի հարցել ունենք, Հարսուրբ ջան։ Ինչու բոլորը իրենց միջիսերը չեն կարողանում ամբողջությամբ ցույց տալ, այլ ընդմիջում են չար գործերով եւ խոսքերով։ Սա կհամարեք սիրո պակաս կամ ծարավ։ Միանշանակ այո, աշխարհի այս չարիքը, որ գոյություն ունի, պատերազմները, որ գոյություն ունեն, դաժանությունները, որ գոյություն ունեն, ամեն ինչ սիրո պակաս է։ Ամեն ինչ։ Գիտեք, իսկապես մենք չենք կարողանում սիրել։ Մենք շատ խոսում ենք, ինչու այսօր այս նյութը վերցրեցի։ Որպեսզի ցույց տամ, մեր բոլոր կրոններում, համաշխարհային կրոններում, փիլիսոփայության մեջ խոսել են եւ խոսվի, որ սերը երջանկության հիմքն է, սերը բարության հիմքն է։ Եթե չկա սեր, չի կարող ունել բարություն, չի կարող ունել երջանկություն։ Հետևաբար սիրո բացակայությունը բերում է չարության եւ դժբախտության։ Սիրող մարդիկ ինչ են անում, իրենք սիրո զգացողությունն են վայելում, երջանիկները չեն ունենում ժամ ու ժամանակ իրար տանջելու համար, սևակյան խոսքով ասված։ Եվ աստվածասիրությունը օրինակի համար շատ աղոթքի միջոցով չի, որ շատ աղոթես, ասես ես սիրում եմ Աստված, որովհետեւ ես գիշեր ցերեկ աղոթեցի։ Ոչ, այդպես չէ։ Աստվածասիրությունը լինում է գործնական, զգացական դաշտում։ Մի հետաքրքիր առակ կա, կուզենամ պատմեմ։ Մի վանական այդպես նստած խոր աղոթքի մեջ, իբրև աղոթում է, մի սիրահար աղջիկ ասես գնում է եւ ոտքով միամիտ կպում է այդ վանականին, վանականը ոտքի է կանգնում, բարկանում, ասում է, չես տեսնում, ես աղոթում եմ իմ աստծո հետ երկխոսության մեջ, է, դու ինչու եկար ինձ խանգարեցիր։ Այս աղջիկը թեքվում ներողություն է խնդրում, ասում է, կներեք, ես ճիշտ ասած, մտածում եմ իմ սիրո մասին եւ չնկատեցի, որ այստեղ դուք կաք։ Սա ինչ է խորհրդանշում։ Երբ որ դու մտածում ես քո սիրո մասին, կողքիդ ոչինչ չես նկատում։ Եթե դու իսկապես խորությամբ չես այդ քո սիրո մասին, դու չես մտածում, վանականիպես չես նկատել ամեն ինչ շուրջդ։ Հետևաբար մեզ սերը իսկապես առողջ գործնական սեր է պետք, եւ մեր հայ ազգին, եւ աշխարհին։ Սիրո բացակայությունը հիշեք, չարիք է ստեղծում աշխարհի մեջ։ Մարդ, այսօր մարդկությունը մեկը մյուսին ատում է։ Մեր արցախյան պատերազմը վերցնենք, որքան դաժանություններ կային, անմարդկային, դասան լավ մարդը որքան կարող է չարանալ այդ ձևի տանջել, քո նմանն է, չէ՞ ինքը։ Եվ ամբողջ մարդկությունը, ավելին ասեմ, իմ ամբողջ այսպես կոչված աշխարհը գնում է ուր, լավագույն միլիոններ ու միլիարդներ ծախսում են մեկ բանի համար, այնպեսի զենք ստեղծեն, որ ավելի շատ մարդկանց կսպանի։ Ատոմիկ ամ ուր է գնում աշխարհը, ամբողջ միլիարդ տրիլիոններ են ծախսում, որ այնպեսի զենք ստեղծեն, որ ավելի շատ մարդ սպանեն, ավելի շատ մարդի ոչնչանա, որտեղ սեր չունի։ Սիրո պակասը, միշտ հիշեք, նման չարիք է ստեղծում։
մեր հայրենիքը նորից սիրո պակաս կա, մեկը մյուսին ատում է, մեկը մյուսին թշնամացած է, մեկը մյուսին ինչ ասես ասում է, բայց մենք մեկ ազգ ենք, չէ, մեկ ազգ ենք, հայկյան սերունդ ենք, այսքան կարելի է ատել իրար, սեր չկա դրամար իրար չենք զիջում, սեր չկա դրամար իրար հետ հակառակ ենք գնում, սեր չկա ամիաբան ենք, Վերջապես մեր եկեղեցու ամբողջ գաղափարախոսությունը ու կատարյալ բնորոշում է հայ եկեղեցու այսպես կոչված առաքելությունն ու նպատակածիրը կանում հետևյալ մտքի մեջ։ Միությունի կարևորս, կարևոր հարցերու միություն, երկրորդական հարցերում ազատություն, բայց սեր ամեն ինչ։ Իսկապես, եթե մենք այդ ամեն ինչի մեջ սեր չունեցանք, մենք ձախողված ենք, եւ որպես մարդ, եւ որպես հայ, եւ որպես երկրաքաղաքացի։ Ավելին ասեմ, հիմա ցավոք սրտի մեր երիտասարդությունը այսպես կոչված եվրոպոիդ մտածողությամբ մի մաս կա, որ մտածում է, օ, Եվրոպա ազատություն, սերն մեկ հատ գնացեք ապեք այդ Եվրոպան, ես ապրել եմ։ Ինչու միայն այդ է, այնքան արժեքներ կա։ Որը ինձ կա ձեր ընկա որոշ մարդկանց ընկալումով եղած այդ երևույթի արդյունքում, սկսում եմ մեռնել այդ քաղաքները։ Չկա ամուսնություն, չկա որդեծնություն, մարդիկ մեռնում են օրերով, տեղյակ չեն էլ իմանում, որ մարդ է մեռել տան մեջ, որտեղ օրերով իրար դուր չեն բացում։ Իսկ այն արժեքը, որ հիմա կա դեռ Հայաստանում, որ մեկը մյուսից տեղակ է, սիրով է, բարեկամը մեկը մյուսին ճանաչում է, սեր ունի մեկը մյուսի նկատմամբ, հիշում եմ, որ մեր ժամանակ անգամ դուռը չէին փակում տան, որտեղ մեկը մյուսի նկատմամբ սիրով էր լցված, երբեք վատություն չէր ստացում, եւ այդ գեղեցկությունը գողանալը եւ ինչ որ եվրոպական մտածողության փորձել ներկայացնել նոր կյանք, չկա, սերներ, մի խաբվեք, գունավոր խապկանքներ են դրանք, սկու տեղի վրա մատուսած գեղեցիկ երևույթներ, որ վերջում պարզվում է, որ այս ամենը սուտ է։ Այն արժեքը, որ տրված է, պահեք, սերը աստվածատուր արժեք է, սիրեք ձեր հայրենիքը, սիրեք ձեր եկեղեցին, սիրեք մեկը մյուսը։ Պետք չէ, որ ցենք ամեն օր գնաս կանգնես եկեղեցի աղոթես, որ իմանաս դու քրիստոնյա ես, այլ ընդհակառակ եկեղեցի բակով անցած մի հատ աղբ կա ընկած, այդ աղբը վերցրու, սիրո դրսևորում է, քո երկրի մեջ երբ որ քայլում ես, տեսնում ես աղտոտ բան կա, ծառը չուրացել է ջրի, սա է հայրենասիրությունը, թելացի ես մի արժեքով բան գրի քո ազգի համար, համամարդկային արժեքներ ստեղծի, ոչ թե չարիք, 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 եւ դրա արդյունքը հիշեք, որևէ լավ բան չկա, Սատանայից է չարեք, ինձ սերը Աստծուց է։ Եվ մեր հայրենիս մեկը շատ ոսկեբերանը շատ լավ խոսք ունի։ Զարմանում եմ, մենք ինչու ենք ատում Քրիստոսին, որ մեզ այդքան սիրում են, եւ այդքան սիրում Սատանային, որ մեզ այդքան ատում են։ Սա ամբողջ մարդկության պատկերն է, ցավոք սրտի։ Բայց սերը կա, սերը չի մեռնի երբեք։ Աստված օգնական, ես մեկ շատ շնորհակալություն, շատ ուսուցողական եւ հետաքրքիր էր։ Մի արդիական հարց ունեմ։ Շատ ժամանակ տղա լինի թե աղջիկ, բարեկամները կամ հարազատները ասում են օրինակի համար մի տղա կամ մի աղջիկ կա, որը շատ լավ մարդ է, դուք շատ լավ տանիք կարողանաք ձևավորել։ Սակայն այդ աղջիկը կամ տղան ճանաչում են այդ անձին, բայց չեն սիրում, չեն ուզում հետ ընտանիք կազմել, ասում են հա շատ լավ, շատ լավ տղա կամ աղջիկ է, բայց որպես զուտ ընկեր, ես չեմ ուզում հետ ամուսնանալ, բայց իրեն ասում են ոչինչ, դու կամուսնանաք, սերը ընթացքում կծնվի, արդյոք կարծում եք դա ճիշտ մոտեցում է եւ պետք է այդպես անել, այսինքն եթե սիրտը չի կպել պայմանականներն ասել, շնորհակալություն։ Չեմ, շնորհակալություն հարցի համար, եթե ասեմ մեր եկեղեցական հոսակադրության կարգի ժամանակ, հանկարծ եթե Զուգերից մեկը ասեց ոչ, քանան ցեսը կանգնեցնում է։ Երբեք ցես չի անում։ Եթե մեկը չուզենալով եկավ, աննար է պսակնի, որովհետև մեր ամբողջ ցեսի արողության հիմքը սերն է։
Եթե այդ սիրո միությունը չկա նախնական եւ եթե ուզենակ բաց խոսենք, հիմա շատ ժամանակ ամուսնությունները բիզնես ծրագր է դարձել։ Այս մեկը ծրագրված է, մյուսը փող ունի, եկեք մեր աղջիկ տղային պսակենք իրար հետ, հարցը լուծենք։ Եվ այս երևույթները երբ որ ցանկ կենցաղային նյութով ներկայացնեմ, ցավալի իրականություններ են, այնտեղ մեռնում են շատ շատ բաներ, արժեքներ մեռնում են, սերը մեռնում են։ Եվ մարդիկ երբ որ նայում են, հասկան լավ ասում, ուրեմն այս նյութական ավելի կարևոր է, եւ նյութը առաջ են գցում մոռանալով սերը։ Բայց ես շատ շատ օրինակներ գիտեմ, շատ շատ օրինակներ գիտեմ, երբ որ ֆինանսական կամ դժվար տարբեր դժվարություններ ունեցել, բայց սեր են ունեցել, միասին պայքարել են, միասին հաղթել են եւ միասին վայելել են, որովհետեւ այդ սիրո զգացողությունը մարդուն տանում է դեպի հաղթանակի։ Ու հայրենասիրությունը քեզ տանում է դեպի կռվի, որ հաղթես։ Հիմա երբ որ դու օտարության մեջ ես, դու ավելի ես սկսում սիրել քո հայրենիքը, քո եկեղեցին։ Սա սիրո դրսևորում որպես, բայց զույգերի ընտանեկան կյանքում այդ երևույթները ցավոք ստի ժամանակներին կար, օրորոցի վրա ինչ որ նշան էին դնում, որ հետո պետք է ամուսնանան, մեծանան, իրար հետ ամուսնանան, սրանք բարի ցանկություններ են, բայց բարի ցանկություններով մարդկանց կյանքը չես կարող կառավարել։ Չի կարելի մարդկանց կառավարել քո ներքին զգացողություններով, քո պատկերներով։ Դու խորհուրդ կարող ես տալ, բայց ամուսնացնել չսիրելով, սա չի կարելի, իսկապես չի կարելի։ Այլ ընդհակառակ, եթե դուք տեսնում եք, օրինակ, որ այդ զույգը համապատասխան են իրար, խորհուրդ կարող եք տալ, օգտակար մի միտք հայտնեք, որ ինքը սկսի վերլուծել, մտածել, բայց որ պարտադիր այնպես ստիպեն, որ գնան ամուսնանան, վերջը ուրիշ բան է դուրս գալիս, վերջը ուրիշ բան է դուրս գալիս, որովհետև մարդը, ինչպես որ ասեցի, պլատոնական ուսմունքի համաձայն, այս երկու մասի բաժանված է, մարդը միշտ փնտրում է երկրորդ կեսին, գուցե շատ մեծ տարիքում գտնի այդ երկրորդ կեսին, բայց գտնում է։ Եվ վտանգավոր են նման ամուսնությունները, երբ որ լինում են պարզ համոզելով, տանելով, պսակելով, վտանգը շատ է հետագա վատ ընթացքի, երբ որ չկա սերը։ Դրա համար ոչ եկեղեցին եւ նաեւ այսօր էլ աշխարհը գնում է նրան, որ գոնե ամուսնությունները իսկապես սիրո կետը պահվի, որ մարդիկ սիրելով ամուսնան, որ ընտանիքը ամուր լինի, զորավոր լինի, որ որևէ խոչընդոտ, որևէ դժվարություն պատճառ չդառնա բաժանումների։ Եվ եթե նկատեք, բաժանումների նաև մի մասը գալիս են նրանից, որ չսիրելով են ամուսնանում։ Այսպես։ Հարց։ Չգիտեմ, ինձ լսում եք թե չէ։ Եթե մեկը լսում է, լավ լսում ենք, այնքան հանգամանալից ամեն ինչի մասին խոսում եք, հայր Սուրբ, որ իսկապես հարցեր չկան։ Շնորհակալություն։ Իրականում թշնամուն սիրելու հետ կապված հարց կա հայր Սուրբ Facebook-յան գրառումներում, եթե դեմ չեք ընթերցեմ։ Ժիրայր Շուշանյանն է գրում, Աստված օգնական հայր Սուրբ, սիրելիները, ցածրել օրինակը մեր ազգը ջարդող թուրք թշնամիներ, թուրք թշնամիին վերաբերմամբ, արդյոք պետք է իրենց սիրենք։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Հիմա տեսեք, ամենաշատ տրվող հարցն է, որովհետեւ ասում եմ, դուք քրիստոնեության մեջ քարոզում եք, որ սիրել քո թշնամին, բարություն արար քո թշնամու համար։ Բայց այստեղ կա մեկ այլ ուրիշ ենթատեքստ, որին շատ ուշադրություն պետք է դարձնենք։ Նախ այն, որ դրանից առաջ Քրիստոս այդ խոսքեր է ասել։ Ասել է այն, որ սիրիր քո ընկերոջը։ Եվ ասում չկա ավելի մեծ սեր, քան այն, որ դու քո կյանքը կտաս քո բարեկամի համար, քո ընկերոջի համար։ Ինձ սիրել թշնամուն, այստեղ ուրիշ մի գաղտնիք կա, որ կուզենամ այսօր բարձրացնել եւ բոլորս հաշվի առնենք այս հանգամանքը։ Այսինքն, սիրել թշնամուն, այստեղ գաղտնիքը այն է, որ չպետք է այս աշխարհի մեջ անընդհատ թշնամի փնտրել եւ թշնամի ունենալ։
Երբ որ դու անընդհատ քո կյանք ապրելով դու մտածում ես դու թշնամի ունես, քեզ անընդհատ սկսում է քայքայել։ Բայց ինքնապաշտպանությունը սա բնական երևույթ է, որ տրված է, որ դու ինքնա պետք է ինքնապաշտպանվես, այսինքն քո անձը նվիրաբերես քո ընկերոջը, քո բարեկամին, իսկ թշնամուն հաստատողության մեջ ամփոփ է միայն այն, որ մարդս չպետք է անգամ թշնամուն նկատմամբ չարությամբ լցված լինի։ Թշնամուն նկատմամբ անգամ չարությամբ լցված չպիտի լինի։ Եթե կռիվ է, մենք գնում ենք կռվելու, օրինակի համար, ինչպես որ պատերազմի ժամանակ կռիվ է, անխուսափելի է ցավոք սրտի այս աշխարհը կռվից, սպանալու ձև կա, կարելի է հիմա կռիվ է, սպանեցին, բայց կան դաժանության ձևեր, որ մարդում ամենասարսափելի ձևով տանջամահ անելով են սպանում։ Եվ սա կարևոր կետ է, պետք է հաշվի առնենք, երբ որ մենք խոսում ենք թշնամուն սիրելու մասին, սա խոսք այն չէ, որ դու գնաս եւ ասես, ես հանձնում եմ, որովհետեւ ես քեզ սիրում եմ։ Այստեղ գաղտնիքը այն է, որ այդ Քրիստոսի ասած խոսքը ոչ միայն մեզ է վերաբերվում, նաև մեր թշնամուն, սա կարևոր կետ է։ Այսինքն, երբ որ թշնամին էր կարդա Քրիստոսի խոսքը, մենք էլ կարդանք Քրիստոսի խոսքը եւ կարողանանք իրար սիրել, ուրեմն խաղաղություն կլինի։ Սա միայն մեզ չէ ասված, այս խոսքը համաշխարհային խոսք է, վերաբերում է նաև մեր դիմացի կանգնած այն մարդուն, որին թշնամի ենք համարում, եւ ինքն էլ պիտի կարդա այդ խոսքերը, հասկանա, երբ որ ընկալումը կլինի թշնամու նկատմամբ վերաբերմունքի փոփոխության, այդ ժամանակ նաև մարդուս մեջ էլ պիտի լինի դրական փոփոխություն։ Հետևաբար, եթե երկու տեղում լինում է բարության զգացողություն, ոչ թե թշնամանքի զգացողություն, մենք կարողանում ենք համատեղվել, բայց հարցը հասկանալի է, թե ուր են գնում, այն իրականությունը, որ ունենք մենք Թուրքիի հետ, հասկանում ենք, որ մենք որքան փորձում ենք բարի քանել, այնքան չարիք ենք ստանում։ Հետևաբար Քրիստոս նաև դրանից հետո մեզ ասեց. Գնացեք, քարոզեցեք, որտեղ որ ձեզ չլսեն, ձեր ոտքի փոշին թափ տվեք ի դատապարտություն իրեն։ Հետևաբար մենք փորձել ենք տարբեր ձևերով բարեկամության եզրույթ գտնել թուրքերի հետ։ Վերջը եղել այնպես, որ մեր նկատմամբ ցխալ են վարվել։ Հետևաբար մենք արդեն լիրա վիրավունք ունենք մեր ինքնապաշտպանությամբ հաստատելու մեր անձը, որովհետև դիմացինը չհասկացած չմբռնեց մեր մեր բարե սրտությունը, մեր բարեկամեցողությունը, որ մենք ցանկանում ենք դուրս գալ այդ թշնամանքից։ Վերջապես մենք ամեն ինչ անում ենք, որ խաղաղություն լիներ։ Մենք չենք ուզում Արիոն Թաթուլ բոլոր, եւ մեր կաթողիկոսի շուրթերով, եւ մեր բոլոր հոգեվորականների, մեր հայ ազգի, որ մենք պատերազմ չենք ուզում, մենք խաղաղություն ենք ուզում, մենք ուզում ենք խաղաղվենք եւ խաղաղ ապրենք։ Եթե մի խնդիր կա, մի խնդիրը պիտի լուծվի բարով ճանապարով, եւ մենք այո այդ ձևով թշնամուն սիրում ենք, որտեղ չենք ուզում կոտորենք, Արյուն թափել, բայց չկարողացան հասկանալ այդ արժեքը, չկարողացան հասկանալ, որ մենք չենք ուզում Արյուն թափել, վերջապես իրենք էլ են եկել աշխարհ, ունեն ընտանիք, ունեն ծնող, ունեն զավակ, ցավոք սրտի իրենք այդ ընկալումը չունեցան, եւ մենք թշնամուն սիրելով մենք չար բան չենք անում, մենք բարիք ենք անում, որպեսզի բարիք ծնվի։ Իսկ եթե դիմացինի կողմից չկա այս բարի զգացողությունը, հետևանքը լինում է Արյուն։ Եթե մենք հիշում ենք Քրիստոսյան խոսքը, որ ասեց, եթե դուք քարոզեք եւ քեզ չեն լսի, ոտքի փոշին թափ դուր իրեն, եւ չկա ավելի մեծ սեր, քան այն, որ քո կյանքը կտաս քո ընկերոջ համար։ Ներեցեք, հարցուփ կարելի է մի բան ավելացնեմ այդ հարցին։ Այո։ Եթե ասենք խաղաղ թուրքեր, խաղաղ մարդիկ, ոչ պատերազմական դաշտում, ասենք այլ երկում, ատասահմանում գտնվում են, ապրում են, խաղաղ, եւ դու հանդիպել ես այդ մարդկանց պատահական ինչ-որ գործով, եւ տեսել ես, որ լավ մարդիկ են, խնդիր չունեն, խաղաղ են, ասկայնամոլ չեն, որ ադելությամբ լծված լինեն, կարող ես օքեյ որ իրանց հետ նորմալ հարաբերություն ունենաս, եթե պայմանները այնպես է եղել քո կյանքում, որ հարմար է եղել որոշ գործնական եւ կամ հարևանական, այսինքն կյանքն այդի
փերել քո դիմաց, ոչ թե դու գնացել ես եւ ընդրել ես մի թուկ ընկերի կամ այսինքն ընկերային ցանկը դու չես ընդրել, բայց ցանկն է քեզ փերել, դու պետք է փախչես այդ խուսափես այդ ընկերային ճունից, թե պետք է խաղաղ ընդունես։ Ու շատ է լինում այս բանը, ասեմ, այսինքն Գերմանիայում ես լիքը գիտեմ արդասահման ընկերներ ունեմ, որոնք թուկի հետ են շփվում, շատ խաղաղ են, նույնիսկ պատերազմական ընթացքում, բայց դրանք իրար սիրել են, սա իրականություններ են, որ ես դեղյակ եմ, այսինքն այդ խաղաղ հարաբերությունները պետք է բանանել, փճացնել։ Շատ լավ հիշատակություն է, որտեղ իսկապես հիմա գիտեք արտասահմանյան կյանքում լինում են, որ հայը, թուրքը կնճռոտ եւ ցավալի մյութ է, կարճ կարելի անդրադառնալ այդ երևույթին, որ ծնված օրվանից նույն բակում են ապրել, խաղացել, կրելով օրինակ Եվրոպայի արժե համակարգը, իրենք դասերակվել են դպրոցից, որ պետք է համամարտկային արժեքներ, բարեկամություն, հավասարություն, եղբայրություն, ինչևէ։ Այսինքն այդ ձեով դասերակվել են եւ երկուսի մեջ կա բարու զգացողություն, չարի զգացողություն չկա, հիմա այս երեխային չարը չեն սերմանել, մյուսին չարը չեն սերմանել եւ իրենք բարի են։ Բայց սա այն է, որ ինչպես որ ասում են, մի ծախով գարուն չի գա։ Սրանք օրինակներ են, բայց սա կյանքը չէ։ Հիմա երբ որ մենք թշնամուն սիրելով ասում ենք, որ մենք չենք ուզում քո հետ արյուն թափենք, խլել ես մեզանից, վերադարձում, մենք այս ենք պահանջում, մեզանից խլել են մեր վանքերը, մեր պատմությունը, մեր ժառանգությունը, մեր հողերը, մեր պահանջը արդար է, մենք չենք ասում կամ ձեզ մորթենք, մենք այդ թշնամուն ատելություն չենք սերմանում, մենք մեր արդար դատն ենք ուզում։ Սա է ամբողջ հայերի այս վերջին դարերում եղած բանը, մեր արդար դատի պահանջ ունենք մենք։ Մեր նպատակը չէ, որ երբ մեկին մորթենք, ոչ, մենք երբեք չենք հարուզում, այլ ընդհակառակը մենք հարուզում ենք, որ արդարությունը հաստատվի, որ չոչնչանա արդարությունը, որ հանուն արդարության մարդիկ չգնան նահատակվելու, որ նորից արյուն չթափի հանուն արդարության։ Այլ ընդհակառակը, մեր պահանջը եղել է եւ կա ոչ թե թշնամությամբ, այլ խաղաղությամբ եւ արդարությամբ գալ հասել նրան, որ վերբարձրանա արդարությունը եւ լինի այն արդար դատը, որ մենք հայ ազգը պահանջում ենք։ Եվ սա քարոզվել է եւ պետք է քարոզվի, եւ ամեն բան յուրաքանչյուր հայ պետք է անի իր տեղով, իր հնարավորության սահմանում, առանց թշնամության, առանց ամենադաժան մտածողության, այլ արդար դատին պիտի հասնի։ Հասնի մարդկային ճանապարհով, հասնի խաղաղության ճանապարհով, հասնի համամարդկային ընկալման ճանապարհով, որ վերջնականապես խաղաղվի աշխարհը։ Թե չէ, միայն հայը, թուրքը չէ, շատ երկրներ կան, որ մեկը մյուսի հետ թշնամի են, ապելով ատում են իրար, սա չարիք է, սա բարություն չէ, ամբողջ աշխարհը տարապելու է սրա ձեռքին։ Մենք այդ ամենը մեր մաշկի վրա մինչև այսօր կրող ժողովուրդ ենք, սա լավ բան չէ, մենք չենք ուզում, պատերազմները մեզ պարտադրվում են, մենք էլ կրվող ազգ ենք ու կկրվենք, հանուն արդարության, հանուն խաղաղության, բայց մենք երբեք զուտ ապելու համար չենք գնում հարցակում, մենք քնած մարդում չենք մորթում։ Արսուր ջան, հարց կա, ինչպես ներել սեփական անձը։ Շատ արդիական եւ շատ մոտերի, շատերի մոտ առաջացող հարցը։ Գիտեք, մենք պիտի հասկանանք, որ մեր մարմնի տերը միայն մենք չենք։ Առաջինը մեր մարմնի տերը մեր ծնողն է, մեր հոգու տերն էլ Աստված։ Այդպես է, թե այդպես չէ։ Մեզ մարմին տվել է մեր ծնողը, մեզ մարմին տվել է, հոգի տվել է Աստված։ Մեր մարմնավոր կյանքում մեր ծնողը, երբ որ օրինակ մենք ասում չենք ներում, հա ծնողին գնացեք հարցրեք, ծնողը քեզ ներում է թե չէ։ Հա Թամոսայան, որ կարդան վերջացել է ծնումներ, մայրի քո տղան քեզ թողել է փախչել, առաջվա նման իմ տղան է նա։ Այսինքն, եթե ծնողական սիրո մեջ կատարյալ եւ միշտ ներողամտությունը կա,
Աստու կողմից միշտ հնարավորություն կա դարձի, անգամ Հուդան, եթե դարձի գար, Քրիստոս պիտի ներեր, Հուդայից ավելի վատ բան Պետրոսը արեց, բայց քանի որ դարձի եկավ, ներվեց Պետրոսին։ Եվ հետևաբար, երբ որ մենք այդ զգացողությունը կունենանք, ես հասկանում եմ, ինչ են այդ հարցը տալիս։ Հիշեք, որ մենակ, եթե դու քեզ չես ներում, հիշի, որ քո ծնողը, քո Աստված քեզ ներում է։ Հետևաբար, իրենց պիտի լսես։ Հոգու կանչին լսես, ու ինչ որ անում ես, անդառնալի չէ։ Այս կյանքում հիշեք, որևէ բան անդառնալի չէ, անդառնալի միայն ինքնասպանությունն է, այսինքն քո հույսը կտրել Աստծո։ Իսկ եթե դու ամենաբատ բանն էլ անես, բայց հույսդ կապես եւ գնաս աղաչես դեպի Աստված, Աստված քեզ կների։ Հետևաբար մենք ինտերես մեզ չներելու խնդիր չունենք։ Այսինքն մի բան վերագրենք ու հանուն դրա սկսենք տարապել։ Մի վերագրենք այդ, որ ինտերես մեզ չներենք։ Մենք ով ենք, որ մեզ չներենք։ Աստված մեզ անգամ ներում է, ամենաուրացություն անում ենք, ամենաբատ բանը ծնողի նկատմամբ անում են, Ավետիք Սահակյանը հիշենք, ինչ է ասում, որ մոր սիրտը տանում, գողանում գցում է, մոր սիրտը ինչ է ասում, ասում է, տղաս, ու ոտքը չցավեց։ Իսկ եթե ներողամտության կատարելությունը կա ծնողական կերպարի մեջ, մենք ով ենք, որ մենք փորձենք անդադար ինտերես մեզ չներելու խնդիր առաջացնենք։ Ընդհակառակը, հավատացեք Աստծուն, հավատացեք Աստծո բարությանը, եւ ձեր մեջ ուժ գտեք, յուրաքանչյուր ցուցին սկսած, երբ որ նման զգացողություն ունենանք, մեր մեջ ուժ պիտի գտնենք, եթե Աստված մեզ սիրում է, ներել է, ուրեմն էլի կների, ուրեմն փորձենք մեր հույսը միշտ խարսված Աստծո վրա գնանք առաջ։ Այսօր վերջերս շատ եմ հանդիպում երիտասարդների, ովքեր մտածելով, որ իրենք մեղքի մեջ են, կամ այս նույն պահով, որ սեփական անձի հանդեպ ներողամտությունը չեն կարողանում այսպես անցկացնել, հա, հաղորդություն չեն ընդունում, պատարակներին մասնակցում են, բայց հաղորդության չեն մոտենում, մտածելով, որ իրենք մեղավոր են։ Շատ լավ, հիմա գաղտնիքը բացեմ, թե ինչու այսօր ես ընտրեցի սիրո թեմա։ Ես իմ հոգեոր եղբայրներից մեկն եմ, որ որպես հայ մարդ, հայ հոգևորական իմ ծառայությունն եմ բերում իմ ազգին, իմ եկեղեցին։ Եվ հասկացել եմ մեկ բան, որ մենք Քրիստոսին ճիշտ պետք է ներկայացնենք, եւ յուրաքանչյուրս Քրիստոսին պետք է ճիշտ հասկանան։ Մենք այդ խնդիր ունենք, մենք մեր Աստծուն լավ չենք ճանաչում, մեր Աստծուն ճիշտ չենք ընկալել։ Քրիստոս միայն խոսեց սիրո մասին, մեղքի մասին չխոսեց շատ, որովհետեւ եթե մարդը սեր ունենա, անդավաճան կլինի, մարդը եթե սեր ունենա, լուսավոր կլինի, բարին կլինի, բարին կարարի։ Դրա համար ես միշտ վերցնում սիրո թեման եմ խոսում, մեղքի թեման ես չեմ խոսում, գիտեք, այդ մեղքը, մեղքը անընդհատ այդ մեր մեջ լսնելով, մարդկանց մեջ լսնելով, մարդ ասում է, վերջ ես մեղքերը, որ արել եմ ես, ինչպես պիտի փրկվեմ, սկսում եմ մարդու մեջ խտանալ, մեծանալ, ամբողջանալ, մի հատ պատնեշ մեղքի, որ իր համար դառնում է անանցանելի։ Եվ սկսում են ամեն մեկը ինք իրեն ինտախարազանմամբ զբաղվել, ինք իրեն զրկել հաղորդությունից, նույն եթե մեկը հիվանդ լինի, ասի ես հիվանդ եմ, ես այդ դեղը չպիտի խմեմ։ Վերջապես հաղորդությունը ինչ է, կյանքի դեղ է կոչում, դու հաղորդությամբ ուժ ես ստանում, գաղափարը հաղորդության այս է, Քրիստոսի հետ մասի բաժին ես կազմում, այն Քրիստոսի, որ քեզ սիրեց, հանուն քեզ քո մեղքերի համար, ինքը արդեն իսկ խաչվել է, եւ ասում եմ, որ այդ Քրիստոսի խաչից մի կաթիլ արյուն ընկավ հողի մեջ, եւ այդ կաթիլ արյունի ծնվեց սիրո ծաղիկը։ Եվ դուք ինտերնետ ամեն մեկը դե ժամանակ, երբ որ իբրև մեղավոր չեք ուզում մոտենա, հիշեք, օրինակ, երբ որ սիրում եք ձեր եղբորը, ձեր սիրելին, ձեր ծնողին, երբ որ մի բան անի եւ ինքը գա ձեզանից ինչ-որ բան խնդրի, արդյոք դուք իրեն կմերժեք, չեք մերժի, չէ՞։ Հետևաբար դուք ինչպես եք մտածում, որ Աստված պիտի ձեզ մերժի, եւ ինքնամերժությամբ եք զբաղվում, ամերժելին ինքնամերժությամբ եք զբաղվում։ Ուրեմն, երբ որ կյանքի ցավոք ստ, կյանքը այդպես է, մարդը մեղքի գործարան է, ով է այն մարդը, որ ապրում է եւ չի մեղանչում, յուրաքանչյուրս անգամ, երբ որ ասես ես մեղք չեմ գործում, արդեն իսկ դու մեղավոր ես, հպարտության մեջ ընկար։ Հետևաբար այդ մեղքը այդքան մի դարձեք ձեզ համար պատմեր, որ դառնա
այնպեսի մի բան է, որ անանցանելի լինի։ Մի փակեք աստծո լուսավոր կերպարը ձեր աչքի առաջից։ Այլ գնացեք, հուսով գնացեք, մեղավորեք, ոչինչ, քայլեք դեպի աստված։ Եկեղեցի օրինակ հոգում եք, գնաք, 5 րոպե մտեք եկեց, բայց գնացեք, աղոթեք, ձեր կարճ աղոթքը արեք, դուրս եկեք, բայց գնացեք։ Եվ այդ մեղքի հասկացողությունը մի դարձեք ձեզ համար չափանիշ, այլ սերը դարձեք ձեր համար չափանիշ, ինչպես որ դուք ձեր սիրելին սիրում եք եւ ներում եք, վստահ պիտի լինենք, որ Աստված առավելն է մեզ սիրում եւ մեզ ներում։ Հարսուր ջան, մի հարց եւս կարող եմ ընթերցել։ Ռուբինան է մեզ գրում Facebook-ում։ Որոնք են այն կարմիր նշանները, որոնք կնախազգուշացնեն, որ դիմացինը քեզ չի սիրում, այլ նպատակադրված դերասանություն է անում որոշակի նպատակի հասնելու համար, լինի դա ընկերության մեջ, ընկեր ընկերուհու, թե գործնական միջավայրում եւ այլ։ Ինչպես որ ասում են, ազնիվ մետաղը ոսկին կատարյալ է դառնում կրակի միջոցով, այսինքն փորձության միջոցով, այդպես էլ յուրաքանչյուր, երբ որ կեղծավորությամբ է անում ինչ որ անում է, գալիս է մի օր փորձությունը ամբողջությամբ բացահայտում է։ Եթե մեր կյանքում լինում են նման կերպարներ, մի քիչ պիտի համբերենք եւ փորձությունը մի անգամից լույս աշխարհ կբերի այն ճշմարտությունը, որ այս մարդը իրական սեր ուներ, անկեղծ էր, թե ուղղակի այդ ամենը ձևականություն էր։ Ինչ որ նշաններ, որ փնտրենք, գուցե մեկ նշանը մեկի վրա ճիշտ լինի, մյուսի վրա ճիշտ չլինի, մեկը կարողանա նշանը ճիշտ փոխարկել, մյուսը չկարողանա, բայց դրա համար կյանքը լավագույն բժիշկն ու ուսուցիչն է, ասում են շատ թանկ է վերցնում, բայց շատ լավ է բացատրում։ Հետևաբար մի քիչ պիտի համբերենք եւ կյանքը այդ, երբ որ հանդիպում եմ մեր կյանքում, փորձությունը սկսում է զտել եւ արդեն առանց երկար դժվարությամբ մենք սկսում ենք հասկանալ եւ ճանաչել միայն փորձության միջոցով։ Եվ առավելն ասեմ, եւ սերն է ավելի հզոր է դառնում փորձության միջոցով։ Երբ որ փորձությանը ենթարկելու սերը ամուր է, ուրեմն ինչպես որ նավը փոթորկի ժամանակ երբ որ հաղթահարում է, ուրեմն այդ նավը ունակ է առաջ գնալու եւ օվկիանոսներ հաղթահարելու։ Շնորհակալություն, այստեղ հարց եմ ունել, իսկ արդյոք մեղքի զգացումից չէր, որ Հուդան ինքնասպան եղավ, հետևաբար չներվեց սեփական անձը։ Ահա, այս շատ լավ արդյունք, հենց այս սրա մասին էին խոսում, որ Հուդան անգամ եթե դառնար դեպի Աստված, դեպի Քրիստոս, պիտի ներվեր, ինչպես որ Պետրոսը, եւ դառնապես լաց եղավ եւ վերջ ներվեց։ Ուրեմն այդտեղ ամբողջ խնդիրը ինքնասպանությունն ինչ ենք ասում աններելի է, որովհետեւ դու վերջնական հույսդ կտրում ես Աստծուն։ Միշտ մի քառաջ ասացի, ով է այն մարդը, որ ապրում է եւ չի մեղանչում։ Չկա նման մարդ։ Բոլորս էլ մեր ձևով, մեր չափով մեղք գործում ենք, սխալվում ենք։ Ինչպես որ մարդըս ապրելուց տարվա մեջ հիվանդանում է, չէ՞։ Դեղեր է ընդունում, առողջանում է, նորից ինչ որ միուս անգամ որ հիվանդանանք վերջացավ կյանքը։ Ոչ, ընդհակառակը, ավելի ենք նորից պայքարում մեր վրա, որ չհիվանդանանք, այո, լավ է որ չհիվանդանանք։ Հիշեք, ընդհանրապես եթե կուզենաք այս մասով մի կարևոր բան ասեմ, գիտեք որ մեղք չկա աշխարհում, գիտեք։ Հիմա կասեք ես հարցը պես ինչ մտքերը հայտնում, մեղք չկա աշխարհում, ինչու չկա, որովհետև մարդը փնտրտուկի մեջ է։ Հիմա օրինակ գողությունը մեղք է, չէ՞, այդպես չէ, բայց օրինակ համար երբ որ գողին գնաս հարցեն դու ինչ ես մեղքը գործել, ասի օրինակ երեխաս հիվանդ է, փող չունե եւ փրկել իմ երեխային, գնացի գողություն արեց, որ իմ երեխային փրկեն, ինչի՞, հանուն երջանկության, որ երջանիկը զգա որպես ծնող, որ իր երեխան ողջ չէ։ Մեկը մեկին սպանում են, չէ՞ սպան, որ հարց տաս, կասե ինքինձանց ուժեղ էր, ես դժբախտ էի դրանից, որ ինքինձանց ուժեղ է, հզոր է, ես սպանեցի, որ ես երջանիկ լինեմ։ Հետևաբար ընդհանրապես բոլոր մեղքերը մեր կյանքում, մեծամտությունը, իրար նախանձելը, իրար վատություն անելը, գալիս է մեկ բանից, որովհետև մենք փնտրում ենք, մենք երջանկություն ենք ուզում, այս աշխարհը սեր եւ երջանկություն է փնտրում, պարզապես սխալ տեղ են գնում, այդքան բան։ Մեղքը սխալ քայլն է, ոչ թե մեղքի շոր վատ բան է։ Օրինակի համար
ինչպես որ բացատրեցի, չէ՞, այսինքն գողություն անող մարդասպանը ինքուսը երջանիկ լինի։ Գողանում է, որ ինքը երջանիկ լինի։ Հետևաբար ծնել մեղք հասկացողությունը պարզապես այդ երջանկության փնտրտուքի ճանապարհին սխալ քայլերն է։ Ուրեմն մենք պիտի հասկանանք, թե ինչ է մեղքը եւ ո՞րն է մեր երջանկությունը։ Երբ որ մենք ճիշտ գնանք մեր երջանկության հետևից, հիշած պիտի լինենք, որ մեղք չի կարող լինել։ Եվ սերը լավագույն միջոցն է, որ մենք գնանք սիրելով, որպեսզի երջանկության հասնենք, որտեղ սիրո մեջ է ամփոփված երջանկությունը։ Որ մեղք չգործեն։ Սիրո մարդուն, օրինակ, որ խոսում են դավաճանությունից, բան, հիմա ինչ, մարդու ձեռքերը կապենք, աչքերը կապենք, շուրթերը կապենք, այդ ձևով պիտի ապացուցում, որ ինքը չդավաճանեց։ Այս ամենը չանելու փոխարեն, ամենը մեկ բան կա, որ մարդը չդավաճանի։ Սիրել, երբ որ սիրում է, չի դավաճանում։ Երեխային թող, մայրիկից մի մետր հեռու գնա, վազելով կգա, ինչու, որտե՞ սիրում է, իր երջանկությունը մոր մեջ է գտել, վերջացավ։ Էլ երեխան չի հեռանա, չի դավաճանի իր ծնողին։ Հետո է, որ սխալ քայլերի միջոցով հեռանում է։ Ուրեմն, ամփոփելով այս մեղքի հասկացողությունը, ցինը իսկապես մեղքը երջանկության փնտրտուքի ճանապարհին կատարված սխալ քայլն է, եթե բացատրություն կուզենաք հասկանալ այսպես։ Եվ երջանկություն, եթե ուզում եք ունենաք, հոգևոր այս հղիությունը պիտի ունենաք, սիրո զգացողություն ունենաք, որ գնաք դեպի երջանկություն։ Ոնակ երեք բան կա, ինչնի ես երջանիկ եմ։ Հայ եմ, քրիստոնյա եմ եւ իմ ծնողների զավակն եմ։ Ես երջանիկ, որտեղ իրենց սիրում եմ։ Ես իմ եկեղեցին սիրում եմ։ Իմ հայրենիքը սիրում եմ, իմ ծնողը սիրում եմ։ Իրենք արժեք են։ Ասինքն սերը քեզ չի դրթի երբեք, ոնակ ինչպես դավաճանես հայրենիքին։ Լավ, ինչպես չես դավաճանես քո եկեղեցին։ Ծնվել են մի ծնողի, ծնվել են մեկ հայրենիքում, ծնվել են մեկ կրոնով, վերջացավ։ Հետևաբար այս երեքը, երբ որ այդ սերը ճիշտ մենք ընկալում ենք, մենք հեռու ենք լինում այդ սխալի գործումից։ Մեկը հարբեցողություն է անում, ինչու՞։ Շատ խմե, որ երջանիկ լինի, չէ՞։ Այդպես է։ Բայց մարդը ինքը չի խմում, բայց ինքը երջանիկ է, որովհետև սեր ունի։ Սիրող մարդը ոնա կարիք չունի խմելու, որտեղ ինքը արդեն իսկ իր մեջ հարբած է։ Եվ մեկ բացատրություն տամ, թե սկզբից ասեցի, չգիտեմ, ու շատ եղակ, երջանկությունը արտադրում է մարդուս մեջ հենդորֆին, հաճույքի հորմոններն է, որ մարդը սկսում է երջանիկ զգալ իրեն, երջանկության զգացողություն է առաջացնում, եւ սերը խտացված հենդորֆին է սպառնարկում։ Եթե որ մեկը սիրում է հայրենիքը, դες ոնակ մեր հերոսները որքան, չէ՞, իրենք մեզ համար ոգի են, որտեղ հանուն հայրենիքի այդ մարդը գնացը կռվել է, հենց այդպես հանուն հայրենիքի։ Եվ ներսես շնորհալին, երբ որ գրել է Մաթեոսի ավետարանի մեկտությունը, գրել է մինչև 5-րդ գլխի 17-րդ համարը, ինչու՞, գիտեք ինչու՞, որովհետև ինքը հիվանդ եւ տկար է եղել, եւ իր եղբայրը Գրիգորը խնդրել է, որ ինքը գրի մեկտությունը։ Եվ առաջին նախադասությունը հետևյալն է գրում. Մեր սիրո զորությունը հաղթեց մարմնից տկարությանը, եւ ես հանձն առա գրելու։ Մինչև կյանքի վերջին վայրկյանը գրել եւ հասել մինչև 5-րդ գլխի 17-րդ համարը, բացատրելով, որ սիրո զորությունը հաղթեց մարմնից տկարությանը։ Սա շատ բան է իմաստնապես։ Այսպես։ Իմ սեփական հարցն ունեմ, հայր սուրբ։ Առհասարակ սիրո ու ներողամտության այսպես զուգակցման ու ասին եմ ուզում հարց տալ, երբ ինչ-որ մեկը անում է մի քայլ, որի համար դու վստահ ես, որ իրեն չես ներել, ու երբ նույնիսկ պահը գալիս է, դու համոզված ես, որ իրեն չես ներել, բայց եթե ինքը նեղության մեջ է, դու միևնույնն է առաջ ես մղվում օգնության։ Ես խոսում եմ այն մասին, որ դու ներել ես, թե որ ուղղակի նույնիսկ չներելով քո մեջ սեր կա այդ մարդու նկատմամբ։ Օրինակ, մի շատ կարևոր երևույթ կա մեր աշխարհում, Կարմիր խաչը։
որ բոլոր ունեն, չէ՞, օրինակ Ադրբեջաններ ունի, մենք էլ ունենք։ Երբ որ վիրավոր է լինում կամ ինչ-որ գերի է լինում, իրեն գնում են, ազատում են, չէ՞։ Մարդու իրավունքներ ունենք, երևույթ է, չէ՞ սա, որ նշանակություն չունի, օրինակ եթե եկա մեր հայ մարդու իրավունքի պաշտպանը, պաշտպանը բոլոր առումով, ինքը հայ մարդու իրավունքի պաշտպան չէ, ինքը մարդու իրավունքի պաշտպան է, այսինքն ազգային պատկանելությունից դուրս ձեր է դասում մարդկային արժեհամակարգը, հա, ազգը կարևոր չէ, նույնը բժշկի կերպարի մեջ, բժիշկը երբ որ տեսնում է վիրավոր է, հաշվի չի առնում թշնամու զինվորն է, թե հայ զինվորն է, օրինակ, կամ իր զինվորն է, ինքը փրկում է բոլորին, սա նաև այն թշնամասիրության մասն է, այսինքն սրանք գլոբալ երևույթներ են, գլոբալ աստվածասիրության, այսպես կոչված, Քրիստոս քրիստոնեական մտածումներ են, որ սերմանված են 2000 տարի մեր մեջ։ Եվ մենք էլ շատ ժամանակ, երբ որ մեր առօրյա կյանքում մեկ հետ ունենք վիճված ենք, չենք սիրում, բայց երբ որ նեղության մեջ տեսնում ենք, մոռանում ենք այդ, որտեղ մեր մեջ սեր ունենք եւ վազում ենք օգնության։ Սա ազնիվ է, սա գեղեցիկ է։ Սա գեղեցկության արտահայտչական միջոց է, որովհետեւ վերջապես մարդուս մեջ բարի սերն կա, աստվածային բարուսերն կա, նայած ով ինչպես է գործածում, թեև կարող է մենք կրված ունենք, ինչ-որ չափով ներած չլինենք, բայց այդ բարուսերմը պահիտակ սիրով վեր է ծնվում, ռենեսանս է ապրում մեր մեջ, վերածնոտ, և մենք գնում ենք դեպի բարին, և այստեղ, գիտեք, ամեն ինչ բարյանում է, ավելին ասեմ, միշտ անգամ կենդանական աշխարհի մեջ էլ այդպես, երբ որ շան վրա փայտով ես գնում, շունը հարձակում է քեզ վրա, երբ որ ժպիտով, շոյանքով ես մոտենում, շունը քեզ չի կրում, սա կենդանական աշխարհ է, մարդկային կյանքում, երբ որ մեկը քեզ հետ գորալով է խոսում, երբ որ դու խաղաղության, բացի խաղ ես խոսում, մեկը սկսում է խաղաղվել, եւ այսպես մի օրինակ առաք եմ պատմեմ, մեկը նավակի մեջ պարկած է լինում, քուն մտած, մեկ էլ մի հատ նավակ խփում էր նավակին, ես չեմ դես բացել ոնց կբարկանամ, չէ, ձեր է կենում բորալ, վատ բարել, ասես ես կանգնում եմ ոտքի, մեկը տեսնում ես նավակի մեջ մարդ չկա, դատարկ նավակ է, հա, ու մստում է նորից տեղը, ու ինք իրեն հարց է տալիս, դա ասում է, իմ բորբոքվելը, բարկանալը անիմաստ է, հետևաբար մեր կյանքում էլ, մարդկության կյանքում էլ մարդիկ կան, որ պետք է ընդունենք դատարկ նավակի պես, և ամեն մի արարքից մենք չպետք է բորբոքվենք, չարանանք, վատություն անենք, և ընդունենք որպես այդ դատարկ նավակ, և մենք բարության մեր ճանապարհը գնանք, որպեսզի անընդհատ այդ մեղքի, ներողամտության, բարդության մեջտեղ չկաննենք, որտեղ այն, ով քեզ սեր և բարություն չի տալիս, ուրեմն քեզ քո մասը չէ, այն, ով քեզ բարություն և սեր է տալիս, ուրեմն երբեք քեզ չի ցավացնի։ Էլի հարց ավելացավ, Սիրանուշ Բզնունի Facebook-ից, երջանկություն փնտրելու ճանապարհի որ հատվածում է և ինչ փորձ և ինչպիսի փորձություն փորձության հանդիպելիս է, որ մարդու մեջ կարող է մեղքը այնքան շատ լինել, որ մոռացության դասերը և իրական երջանկություն որոնում։ Սիրո ճանապարհին ճիշտ հասկացա, որտեղ ձայնը կտրվեց։ Երջանկություն փնտրելու ճանապարհի որ հատվածում է և ինչպիսի փորձության հանդիպելիս է, որ մարդու մեջ մեղքը այնքան շատ լինել կարող է, որ մոռացության դասերը և իրական երջանկության որոնումը։ Լսեք, ընդհանրապես երջանկության ճանապարհ կոչվածը մի լավ գիրք կա, կոչվում է Երկնքի ճանապարհ, ասում է, որ այս աշխարհը ունի ճանապարհ, չէ՞, մենք ինչ-որ տեղ ենք գնում, օրինակ ուզում ենք գնանք Սևան, ինչպես պետք է գնանք Սևան, մեր հայտնի ճանապարհն ենք վերցնում և այդ ճանապարհով գնում ենք դեպի Սևան, և այս մարդ ասում է, այդ ձևով էլ ունի երկինքը իր ճանապարհը և գնում ես դեպի այդ ճանապարհը, երկնքի ճանապարհ է կոչվում, երջանկությունն էլ ունի իր ճանապարհը, իր էությունը, երջանկության ճանապարհը կարող ես գնալ, երբ որ սիրո ջահ կա ձեռքիդ, այսինքն երբ որ դու սիրով գնում ես, օրինակ
եթե դու աստծուն չես սիրում, բայց ասում ես ես քրիստոնեա եմ, գնում եմ աստծո հետևից, դու կորսվելու ես ճանապարհին։ Հետո մի հատ հետաքրքիր մի կրոն կարող ես հանդիպել եւ սկսես նայել այդ կրոնին օրինակի համար։ Եվ սկսես շեղվել, որովհետեւ դու կատարած սիրո զգացողությունը չունեիր աստծո նկատմամբ եւ դու սկսում ես շեղվել։ Մարդկային կյանքում մարդս իսկապես պիտի հիշենք, որ մեր երջանկությունը հենց մեր դիմացի կանգնած մարդու մեջ է։ Օրինակի համար դու կարող ես երևակայել մի հատ առատ, ճոխ, ամենչով սեղան, բայց մենակդ նստած։ Դժբախտես, չէ՞։ Ամենառատ սեղանն է, մարդ չկա, բայց բարձ հաց ու պանիրի կողք քոսելի ընկերոջ հետ դու նստես, ամենաերջանիկ հիշատակությունը կա դրա մեջ։ Սուրճի, սուրճի։ Հա, ես սուրճ եմ խմում միշտ։ Հետևաբար այս երբ որ սիրո ճանապարհը գնում ես, այդ երջանկության ճանապարհը գնում ես սիրով, այս երկուսը միա ձուլված գնում են եւ մեղքի զգացողությունը, մեղքի հասկացողությունը այդտեղ արդեն դառնում է ավելնոտ։ Որովհետեւ մենք հասկանում ենք ուր են գնում։ Եվ նույն եթե ճանապարհին գնալուց, անձրև գալուց, երբ որ անձրևանոց ես պահել, անդադար նեղվես, որ ոտքեր պետք է թրջվեն։ Եվ ամբողջ քեզ տանրացես այն մտքով, որ քո ոտքերը թրջված են։ Այո, խուսափել չես կարող, բայց չպիտի դարձնես քեզ համար որպես միշտ տխրելու, տարապելու երևույթ։ Փոք իշխանի մեջ կա, չէ՞։ Երբ որ ասում ենք համար մի հատ իմ գառնուկի համար այնպեսի այդտեղ արա, որ ինքը մնա, որ իմ ծաղիկը չուտի, չէ՞, վարդը։ Երբ որ ինքը արկղը նկարում է, հետո ուզում է հիշել, դուռը փակել է այդ վանդակի, թե ոչ, դուռը փակել է, թե ոչ։ Երբ որ մտածեմ, որ գուցե դուռը չէր փակել այդ վանդակի նկարած, գուցե հենի գառնուկի վարդը ուտի, ասում այդ ժամանակ սկսում է տխրել, բայց երբ որ հիշում է, որ այո, փակել է վանդակի դուռը, սկսում է երջանկանալ։ Հիմա մեր կյանքն է, երբ որ մենք կյանքին սկսում ենք այդ վատ կողմից նայել, սկսում ենք տարապել մեղք, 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 բայց երբ որ նայում ենք դեպի բարին, դեպի երջանիկը, դեպի սերը, սկսում ենք խաղալ։ Այնպես որ ողջունելի է, որ մարդը իր ճանապարհը, որ գնում է այդ սիրո երջանկության ճանապարհը գնալուց, հավատա այդ ներքին զգացողությանը, որ ամեն բան լավ է լինելու, որովհետև սիրով եմ գնում եւ գնում երջանկության ճանապարհը։ Հարցեր ունենք էլի։ Հայր Սուրբայ, եթե կարելի է, ես ունեմ։ Իսկ այդ երջանկությունը ի՞նչ մեխանիզմով կարելի է գնահատել, այսինքն մարդը ինչպես գնահատի, որ ինքը երջանիկ է։ Ես կարդացի 10 կետ սիրո, աստվածասիրություն, ընկերասիրություն, եղբայրասիրություն, անձնասիրություն, որդիասիրություն, ծնողասիրություն, աշխատասիրություն, տիրասիրություն, ծառայասիրություն, քահանայասիրություն եւ ժողովրդասիրություն։ Այս սերերը կամ որևէ մեկ այս սերերից, եթե մարդս ունենում է, դառնում է աստիճան, որ տանում է դեպի երջանկության։ Այս 10-ը աստիճանները, որն էլ ունենած, քեզ հնարավորություն է տալիս, սանդուղք է սա, որ գնաս երջանկության ճանապարհով։ Կլինի քո աստվածասիրությամբ, կլինի քո արդար աշխատանքով, որովհետև Կարագին Վեհապարնել երջանկահիշատակ առաջին ասում է, որ աշխատանքը, արդար աշխատանքը թանձրացյալ աղոթք է։ Երբ որ դու գուցե աստծո մասին ամբողջ գիտելիքը չունես, բայց դու քո արդար աշխատանքով քո հարցը վաստակում ես, դու արդեն իսկ երջանիկ ես։ Եվ այս մասին կա նաև Դոն Կիխոտի մեջ, երբ որ իրենք գնում են Սանչոյի հետ, հասնում են քաղաքապետի դառնում, հարուստ է լինում, վայելում է կյանքը, ասում է Սանչո, երբ գնացին։ Չէ, ասում է Տեր, բայց մենք այստեղ վերջապես հասանք, հարստություն, ծառաներ, ոչ, ասում է, սա մերը չէ, որտեղ այլ ճանապարներով մեզ հասավ։ Ասում է երջանիկ է այն մարդը, ում երկինքը պարգևել է նրա մի կտոր հաց, եւ նա ոչ ոքի պարտական չէ, բացի իրենից։ Հետևաբար ծերներ, մեկը կլինի ամուսնական կյանքի մեջ, մեկը կլինի աշխատանքային կյանքի մեջ, մեկը կլինի ծառայասիրության մեջ, ծնողասիրության մեջ, մեր պարագայում քահանասիրության մեջ, երբ որ դու քո սերը կատարյալ ձևով
կատարում ես, ազնվորեն կատարում ես, արդեն իսկ դու երջանիկ ես։ Եվ պետք չէ որ ասել, պետք է ամուսնանան, որ երջանիկ լինեն։ Եթե մարդը միայն աշխատում է, ինքը դժբախտ է, միայն եթե աստված է սիրում, դժբախտ է, եթե միայն հայրենիք է սիրում, դժբախտ է, ոչ, այդպես չէ։ Այն ինչի մեջ, որ դու կաս և սիրով ես, և նվիրյալ ես քո գործի, քո ճանապարհի մեջ, ուրեմն երջանկություն է։ Իսկ եթե դու քո առօրյայի կյանքի մեջ մարդս չունի երջանկության մեկ, ինչ ասեմ, պսակ, դափնե պսակ չունի, ուրեմն այո, այդ մարդը դժբախտ է։ Անգամ դու կարող ես բնությունը սիրել, բնության սիրելով կարող ես սիրել Աստծուն, և բնության սիրելով դու կարող ես բարիանալ։ Վերջը Թագուհի պատմության մեջ է, չէ՞, ասում է, որ խնդրեցի ծառին խոսել Աստծո մասին և նա ծաղկեց։ Եթե անգամ այդ պարզ հողագործը սիրով է կատարում իր հողի աշխատանքը, արդեն իսկ նա երջանիկ է։ Եվ երջանկությունը մարդիկ փնտրում են ինչ-որ հարստությունների, ճոխությունների մեջ, ոչ, պարզ գնացեք, մտեք մի գյուղական ընտանիք, արդար աշխատանքով ապրող, իրենք որքան երջանիկ են։ Հետևաբար, այն ինչը, որ դու անում ես, և դու երջանիկ ես գործի ընթացքի մեջ, արդեն ես լավ է։ Ասա սուրտ եմ խոսում։ Հարցեր կան։ Հարցեր թե չէ, ոչ Facebook-ում, ոչ այստեղ, եթե իհարկե բանավոր չկա։ Մի հարց տամ, Հարսուրբ ջան, չեք հոգնել։ Ես։ Ես որ հոգնում եմ, սկսում եմ իմ սիրելի գրքի աշխատանքներով զբաղվել։ Լավ, այդ դեպքում հաջորդ հարցի տամ, ինչը շատ հաճախ է վերջերս հնչում, ամուսնական զույգերից որևէ մեկի մոտ։ Եթե տարիների ընթացքում սերը մարել է, կորել է կամ վերացել է, արժե շարունակել ընտանեկան կյանքը, արժե շարունակել նույն կերպ ապրել կամ չգիտեմ։ Շնորհակալություն, շատ կարևոր, արդիական։ Գիտեմ, որ ասացի են, որ բերանս չբռնեց, ասեմ, բաժանվեն կամ… Գիտեմ, գալիս են, ասում են, հայցուր, մենք չենք սիրում, ես դժբախտ եմ, ես չեմ կարողանում, մեկ վարկյան։ Ես երևույթի հետ կապված մի բան ասեմ, ես միշտ հիացել եմ բժիշկների աշխատանքով, իսկապես, երբ որ ինքը տեսնում է ձերքերով պատված մեկը, Եվ ինք է ձերքերով պատված մարդում ինչպես է մոտենում, չկան հետաքրքի, մտածելով իրեն ինչպես կարող է բուժել, հասկանում է չէ, որ ես մարդ առող չէ եղել, հետո ես ձերքերն է ստացել, կարել ես ձերքերը բուժել, նորից մարդում կյանք տալ։ Անգամ ես պատերազմի օրերին, երբ որ նայում ես մարդկանց նախապես ինչ սարսափելի վիճակերի մեջ են եղել, և այդ բժիշկները ինչպես են կարողացել այդ ձերքերը կարել, բժշկել, մաքրել, խնամել, Եվ նորից կատարյալ կյանքի են վերադարձրել, որտեղ մինչև այդ նրանք կատարյալ են։ Հիմա նույն էլ իմ սիրելի հայազգին և ընդհանրապես մարդկության է խոսքը սողված։ Երբեք թող ձեր մեջ չհասնի այն կետը, որ մտածեք, ով վերջացավ, սա է և էլ հնարավորություն չկա։ Միշտ ելք կա, միշտ ելք կա։ Եվ այդպես մի պատմություն կա, մեկը գնում է քահանայի մոտ, ասում Տեր այր, ես էլ ես կնոջս էլ չեմ ուզում ապրեմ, ես իրեն էլ այլևը չեմ սիրում, ձանձրանում եմ իրենից, ես ուզում եմ բաժանվել, գնալ իմ կյանքը կարոցել նոր ամուսնություն։ Ասում են շատ բարի, լավ, խնդիր չէ, եթե այդպես ես որոշեմ, բայց մեկ խնդրանքս կատարի, հետո նոր։ Լավ, ասում եթե այդ մեկ խնդրանքն է կկատարեմ, որպեսզի քուկին իմանա, թե ինչպիսի ամուսին է կորցնել, ամեն օր մեկ վարդ տար իրեն, մեկ շաբաթ իրեն վարդ տար և անուշ խոսքեր իրեն ասա։ Լավ, ասում եմ, եթե ընդամենը միայն այդ էլ կանեմ։ Եվ ասում եմ, մեկ շաբաթ հետո կգաս մոտս։ Եվ տեսնում եմ, որ այս տղան արդեն մեկ ամիս է, երկու ամիս է չկա, և առիթի դեպքում ճանապարհ հանդիպում է, ասում ինչ եղա, պետք է գայր, բաժանվեցիր, ինչ արեցի։ Չէ, ասում, տերը այդ ընդհակառակը։ Պարզվեց իմ կինը աշխարհի ամենալավ, ամենագեղեցիկ և ամենահաճելի կինն է։
Եվ ի՞նչն է այդտեղ թաքտված։ Երբ որ մի բան սառում է, փորձեք քայլ կատարել, դուք ինքներդ բուժեք։ Այդ վերքերով, երբ որ այդ հարաբերությունը մեկ վերքոտել է, բուժեք, այդ ձեր լավ վերաբերմունքով, փոխեք ձեր կենցաղային մեթոդը, այն ձևը, որ ունեիք։ Խոսքի միջոցով փոխեք, պարզ, եթե կարիք չկա ինչ-որ մեծ ճոխությունների միջոցով փորձեք ինչ-որ նոր հետաքրքրություն գտնել, անգամ գնացեք իրար հետ, այգի գնացեք, նստեք, այսինքն մի բան, որը կփոխի ձեր առօրյա մտածողությունը եւ ձեր վերաբերմունքը, մեկ երկու փոխեք ձեր կողքինի նկատմամբ եւ կզգաք կյանքը սկսում է գունավորվել, այդ սերու սպիտակը դուրս է գալիս, վերջապես հիշեք, այդ ամեն գեղեցկությունը, բարությունը ծնվում է մեր մեջ եւ մեռնում է մեր մեջ։ Ինչպես որ ասացի, մեկ խոսքով մենք մարդուն կարող ենք երջանկացնել եւ մեկ խոսքով մարդուն դժբախտացնել, ես քեզ սիրում եմ, ես քեզ ատում եմ։ Նույն ձևով էլ հիշեք, խոսքը զորավոր է։ Վերջապես Աստված խոսք է։ Խոսքի ուժը աշխարհի ամենահզոր ռումբից ավելի զորավոր է։ Հավատացեք խոսքի զորությանը եւ ձեր ընտանեկան կյանքում փորձեք այդ խոսքի միջոցով բուժել մեկը մյուսի դերքը։ Բարի խոսքով, անուշ խոսքերով, պարզ մի նոր բան մտածել անելով եւ կզգաք, որ իսկապես չեք սխալվել, որովհետեւ որքան փնտրտուկների մեջ ես, ամենտեղ հիշեք մի բան կա, որ ձեր սրտով չպիտի լինի, եւ անթադ շոր նորը մտածելու մի մտածեք այնտեղ ամեն ինչ կատարյալ է, ոչ, այնտեղ էլ իր բացական երևույթները կան։ Հետևաբար ընտանեկան կյանքի այդ կետին, երբ որ կհասնեք, գնացեք քանայի հետ զրուցեք, գնացեք զբոսանքի, իրար նկատմամբ փոխեք վերաբերմունքը, նստեք իրար հետ, անկեղծ զրույց արեք, իսկապես անկեղծ զրույցը բավականին բուժիչ հատկություն ունի, առանձնացեք, անկեղծ զրույց արեք մեկը մյուսին, գտեք այն տեղերը, որտեղ որ ձեզ հիվանդացնում է, ձերք է պատճառում, եւ միասին սպիացրեք, մաքրեք այդ ձերքերը եւ կզգաք, որ չէ, եղավ, հնարավորություն կա եւ իսկապես սիրելի էր այս ձեր կողքի կանգնածը։ Հարցը նույն պատմության մի ուրիշ վերջաբանն եմ լսել, ասում է, գնա եւ ամենուր կնոջը տասա, որ դու թագուհի ես։ Անցնում է մի ամիս, քահանան գնում, ասում է, եկել եմ տեսնել, ի՞նչ եղաք, չեք բաժանում, ասում է, սա աննորմալ չեմ թագուհուց բաժանում, Տերյան ջան, արի նստ հաց ուտենք, վերջում կգնա ձեր տուն, ես կմնամ իմ թագուհում հետ։ Այդպես, եթե հարցեր չկան, Հարսուր ջան, ես ուզում եմ, կան հարցեր։ Ուզում եմ բաժանությունների հետ լավ կներեք, որոշեցի ասում եմ, սա չէ, ասա, հենց այս բաժանությունների հետ կապված հարցը, ցոքստը դառնում, ինչ որ պահից սկսած չենք վերադառնում այն անznազողության փուլին, երբ նույնիսկ եթե իրականում ընտանեկան կյանքում սերը մարել է արդեն ու գուցե այդպես էլ պետքա որ շարունակվի, բայց դուք արդեն այլ արժեքներով եք ապրում, սովորության ուժով, գուցե արդեն ապրում եք զավակների համար եւ այլն, այս դեպքում անձնազոհությունը կարևորագույն գործոն չի պահելու համար, այն ինչ դու ստեղծել ես պատասխանատվության։ Տեսեք, ընտանիքը, ինչպես որ սերերը թվարկելու պարագայն ասում է, որ ագապեն զոհական սեր է կոչում, եւ քրիստոնեությունը այն զոհաբերվող սիրո վարդապետությունն է կարոզվում, որ եթե սիրո մեջ չկա զոհաբերություն, ուրեմն մի բան այն չէ այդ սիրո մեջ։ Հետևաբար ընդհանրապես ամուսնական կյանքը ամենայն կարևոր երևույթն է մեր ողջ աշխարհի մարդկության պատմության մեջ։ Երբ որ Սոկրատեսին հարցնում են, ասում են, ամուսնանալը ճիշտ թե չամուսնանալը, երկուսն էլ ճիշտ է, երկուսն էլ սխալ է, նայած որի մեջ ես դու հաջողվում։ Հիմա այդ հաջողեցնելու պարագան է կարևոր։ Հիմա ինչ եղավ, մարդկությունը փոխվեց, կին տղամարդ փոխհարաբերության մեջ արժեքային համակարգը վերև ներքև չի, հավասարություն է, հետո նյութական հնարավորությունները եղան, այսօր օրինակ կինը կարող է ավելի վաստակել, քան ամուսինը, որ արդեն կնոջ մեջ հպարտության սինդրոմ է սկսում առաջանալ, հա, ասել ես իրանից ավել եմ վաստակում, ես ավել են առարություն ունեմ, որովհետև այդ սիրո, ազնիվ սիրո զգացողություն չեմ ունեցել,
ինչ որ այդպես համաձայնության պահմուստություն է եղել, ստիպողական համաձայնություն է եղել կամ պատահականության արդյունք։ Իսկ եթե իրական սիրո արդյունքում է լինում համաձայնությունը, այդ բաժանումներին քիչ են գալիս մարդիկ։ Միջոցները գտնում են հաղթահարելու այդ բարդությունը, չէ՞ որ իրանք սիրել են իրար։ Վերջապես, եթե գնաք ուրիշի հետ էլ ամուսնանաք, պիտի հասկանաք, որ այդ ուրիշի հետ էլ ուրիշ խնդիր պետք է լինի։ Եվ խնդիրը չի վերջանա։ Փոփոխելով դու խնդիրին լուծում չես կարող տալ։ Դրա համար կոչս, ուղերձս, միտքս այն էր, որ ամուսնությունը թույլ տվեք, որ լինի սիրո միջոց, թող սիրեն իրար, որ ամբուր լինի։ Գիտեք, այս շաղը, սերը շաղախն է։ Քարերը կարող են դնել իրար վրա բարձրանալ, բայց մեկ երկրաշարժից կքանդվի, բայց եթե որ շաղախ լցնես մեջ այդ սիրո շաղախը, պատը ավելի ամուր կլինի։ Եվ սերը այս շաղախն է, եթե որ զույգերի մեջ լինում, ավելի ամուր են լինում։ Եվ նյութական հարստության եւ աղքատությունը պատճառ չի դառնում մեկը մյուսին գերակա լինելու, այլ ընդհակառակը, ըմբռնումով է մոտենում, այսօր քո հաջողությունն է, երբ որ դու դիմացինի հաջողություն համարում ես քո հաջողություն եւ փոխադարձաբար, իմ ամեն ինչ կատարյալ կարող է գնալ։ Այո, նաեւ հասկանում եմ, որ շատ ժամանակ սրանք խոսքեր են, բայց եթե խոսքեր են, ուրեմն իրականություն եղել է, որ խոսք են դարձել։ Եթե չլիներ իրականություն, ուրեմն խոսքեր չեն կարող լինել։ Եթե օրինակ ասում են ընկերները դավաճան են, սա են նայեն, ես ասում եմ ինձ մոտ մի ացեք նման արտահայտություն, որ ես ընկերներ ունեմ, ունեցել եմ, որ անդավաճան են, անդավաճան էին։ Ինչպես որ Նարեկ Սարգսյան, անդավաճան կերպար։ Չեմ հավատում, եւ ունեմ այսօր ընկերներ, որ անդավաճան են։ Հետեւաբար նայած մարդ իր կյանքում ինչ ունի, եթե դու ունես այդ արժեքները, դու հավատում ես այդ արժեքներին եւ դու ունես այդ արժեքները հետեւից։ Ուրեմն, մեր սիրելի հայօգտիներ, մեր սիրելի եղբայրներ, ամուսնությունը թող լինի սիրո, անկեղծ սիրո միջոցով, սիրելով ամուսացեք, դժվարությունները ընդունեք կյանքի որպես միջոց ավելի ամուր դառնալու, ավելի զորավոր դառնալու, ավելի կայուն դառնալու, որպես հետագայում որևէ դժվարություն ձեզ չխորտակի, այլ մեկիդ հաջողությունը ընդունեք որպես դիմացինի փոխադարձ այդ կապ ունեցեք, որ եթե ինքը հաջողություն ունի, քու հաջողությունը իր հաջողությունն է, եւ այդ ձեւով դու կարող ես ասել երջանկություն, թե ապա թե ոչ, ուրեմն միշտ այդ բաժանումները, միշտ այդ իրար նկատմամբ իշխելու ցանկությունները միշտ պիտի տանեն ձախողումի, բաժանումի, եւ բաժանումը բաժանում է ծնում։ Սա ապրիորի, այսինքն փորձով ապացուցված երևույթ է, որ որքան բաժանում են, հետո նորից բաժանում են։ Ինչ պահեք այն, ինչը որ ունեք։ Հայրսուր ջան, երևի այսքանով ավարտենք մեր հանդիպումը, շատ շնորհակալ ենք ձեզ այս բովանդակալից, բազմա կողմանի վերջին պահին ձայնը գնաց, լավ է, գնաց, առանց առաջ չի գնաց։ Լավ բաներ էր ասում, կապը թույլ չտվեց ասի։ Հա, զգացի, ձայնը չլսեցի հետո։ Շնորհակալ եմ Սուրբ ջան, այստեղ իրականում բազմաթիվ համ մեր չաթում, համ Facebook-յան գրառումներում լիքը շնորհակալություններ են հայտնում։ Նամակները բաժանվում են երկու տեսակի, կամ այսպես ծրտիկներ, կամ աստվածօգնական հայրսուրբ շնորհակալ տեսակ մեկնության համար։ Ես էլ շատ շնորհակալ եմ եւս մեկ անգամ ուրիշ շնորհակալությունը կազմակերպիչներին։ Շնորհակալություն բոլոր մասնակիցներին, ովքեր մասնակցեցին, լսեցին, շնորհակալությունս նրանց, ովքեր հարցեր տվեցին, ուրախ եմ դրա համար։ Թող Աստված օրհնի ձեր ընթացքը, ես մեծ սիրով, երբ անհրաժեշտություն կլինի, կմասնակցեմ, որովհետև այս զրույցների միջոցով է ծնվում ճշմարտությունը։ Եվ եկեք իսկապես, որպես այսօրվա ամփոփում, սիրենք
մեկս մյուսին, որովհետև մեկս մյուսին սիրելով Աստված է բնակվում մեր մեջ, եւ մենք էլ բնակվում ենք Աստծո մեջ։ Թող Աստծո սիրո մեջ իսկապես բոլորս բարիանանք, բոլորս խաղվենք, մեր հայազգը խաղի, բարիանա, սերը ավելանա մեր մեջ, որպեսզի նահանջի ատելությունը, նախանձը, չարը։ Եվ այդ էլ պատճառը, որ այսօր ուզում եմ, որ մենք խոսենք սիրո մասին, որտեղ մենք հենց սիրո պակաս ունենք։ Այդ վատ բաները ինչ որ կան, որ մարդիկ ուզում են բարձրացնել, այդ ամենը մի միայն ու միայն պակաս է սիրո։ Թող բոլորի կյանքում էլ այդ երջանիկ Աստծո շնորը իջնի, սիրո զգացողություն ունենաք և վայելեք այդ թե ձեր գործնական կյանքում, թե ձեր ամուսնական կյանքում, թե ձեր որպես մարդ մարդկային կյանքում։ Աստված օրհնի բոլորին, շնորհակալություն։ Շնորհակալություն հայրսուրբ ջան։ Աստված օգնական հայրսուրբ ջան։ Ես ձեզ շատ-շատ սիրում եմ։ Մենք էլ ձեզ հուսով եմ շատ-շատերը ավելի սիրեցին։ Աստված ձեզ հետ լավ եղեք, ուրախ եմ ամեն ինչի համար։ Հաջողություն։ Հաջողություն։